Սիրելի Աստված, այս ամբողջ ծառայության Տերը, հովիվը, կազմակերպողը, արարիչը, հիմք դնողը, սկիզբը դնողը դու ես Տեր։ Խոստովանում եմ բացարձակ քո մեծությունն ու իշխանությունը Տեր։ Դու իշխանությունն ես իմ ամբողջ էության վրա, իշխանությունն ես իմ զգացմունքների, զգացողությունների կամքի վրա, իշխանությունն ես իմ կյանքի բոլոր ժամերի ու վայրկյանների վրա, իշխանությունն ես իմ ոսկրերի, մարմնի և առավել հոգուս վրա, իշխանությունն ես Տեր իմ բոլոր ճանապարհների վրա, որտև ես դավանում եմ, որ դու ես իմ հովիվը, դու ես իմ հովանավորը, դու ես իմ վահանը, դու ես այն իրական հոգուս սուրը քո խոսքի միջոցով, որ կտրում է և թափանցում է, և ամեն գաղտնիքները իրական ջրերես բերում է։ Քո երեսից, քո խոսքի առաջ ոչինչ գաղտնի չէ։ Մեզ համար կան գաղտնիքներ, անհասանելի վայրեր, խավար տեղեր, բայց քո առաջ ամենը լուսավորվում է։ Երբ որ դու քայլում ես Տեր, 100,000-ավոր կիլոմետրեր շարավիղով լուսավորվում է։ Եթե դու կամենում ես այդ վայրը լուսավորվի, խավարն է դժողքն էլ կլուսավորվի։ Եթե դու Տեր խոսքում և իրական խոսք ես ուղարկել, որ հաղթություն լինի, կլինի։ Եթե քո խոսքը ուղարկված է, որպիսի օրհնություն կառուցվի, կկառուցվի։ Եթե քո խոսքը ուղարկված է ցեղից, մավան ճիրաններից հանելու, դուրս կգա ամենը, որ անհույս էր, և արդեն վերջին շունչը պիտի փչեր։ Դու ես Տեր մեր ավարտի մեջ սկիզբ դնողը։ Դու ես Տեր մեր գործերի ավարտի մեջ, մեր ծրագրերի վերջանալու մեջ նոր քո ծրագրերը հաստատողը։ Դա դու ես, դա քո անձն է, օգնիր մեզ ավելի լավ քեզ ճանաչենք, դա կօգնի մեզ այս երկրի վրա վստակ այլել, հաղթանակ ունենալ, երբեք չհանձնվելու սատանայի ստերին չհավատալ։ Որքան քեզ ճանաչեմ, այնքան ուժեղ եմ, որքան որ քեզ նման եմ, այնքան էլ քեզ ճանաչում եմ, որքան քեզ ճանաչում եմ, այնքան էլ նման եմ քեզ։ Թող ճանաչողություն մեր մեջ բարձանա, թող երբեք կշտացած չլինեն քո ներկայությունից, այլ միշտ հոգով աղքատ և ծառավ լինեն քո ներկայությանը։ Տեր, դու կյանքի աղբյուր ես, զորության աղբյուր ես, և ես իսկապես այսօր քո անունով եմ անում այս ամենը, և ես հավատում եմ, որ դու ներկա ես փառավոր կերպով։ Հիսուսի անունով թող ամբողջ եթերը օրհնված լինի այսօրվա ծառայությանը բոլոր մասնակցողները, թող Տիրոջը Սուրբ Հոգու օծությունը զգան, և այսօր շատ մարդիկ, լսելով խոսքը Տիրոջ, ապաշխարեն, դարձի գան, վերածնունդ լինի, իրական վերստին ծնունդ, և նաև վերահաստատվի ընտանիքներ, վերակառուցվի ընտանիքներ, թող ձախողվի իսկապես սատանայի բոլոր ծրագրերը, թող նրա ցանած սերմերը չորանա Հիսուսի փառավոր անունով։ Փառքը քեզ, պատիվը քեզ, քո անունը դավանեցի, ամեն։ Հարկը Տիրոջը, քույրեր, եղբայրներ, սա մեծ օրհնություն է և մեծ արտոնություն, և իսկապես, որ կարող ենք միասնական Տիրոջը խոսքը խոսել և Տիրոջը խոսքի մեջ առնել հայտնություններ, Տիրոջը խոսքից վերցնել մխիթարություններ, քաջալերանքներ, Տիրոջը խոսքը ամենքին մեր բոլոր կարգավիճակների մեջ հասանելի է, Տիրոջը խոսքը խավարում լույս է, Տիրոջը խոսքը ընկածին բարձրացնող է, Տիրոջ խոսքը անհույսին հույս տվող է, Տիրոջ խոսքը մեռածին հոգևորապես, հոգեբանորեն վերականգնող, կենթանացնող է։ Ուրիշ ոչ մի զենք չգիտեմ այս խավար անորեն այս դատարկ աշխարի վրա, քանց Տիրոջ հավիտենական փառավոր խոսքը։ Օրհնում եմ բոլոր մեկիդ, հարազատներ, քույրեր, եղբայրներ, և ես ուզում եմ ասել, որ ամուր ամրացեք ձեր տեղերում և ձեր աղոթքի կյանքում և հոգու մեջ, որովհետև այսօր այնիշ, որ կփոխանցեմ, վստահ եմ կկպնի ձեր սրտին, միշտ է Տիրոջը խոսքը կպել, բայց ուզում եմ այսօր սրտից սիրտ կիսվել ձեզ հետ, և թեման արդեն վերնագիրը գրված էր գովազդի մեջ, բայց այստեղ մի վերնագիր, որը հոգուց է բխում, սա է պայքարել գնալ մինչև վերջ դեպի նպատակը, պայքարել, ունենալ այս տեսակը, ունենալ այս սիրտը, պայքարել։ Գիտեք, ովքեր են միջև վերջ պայքարում, ովքեր ունեն ճիշտ նպատակներ,
ովքեր ունեն ազնիվ նպատակներ, աստվածահաճող, այն, որ Տերը իսկապես հաճեցավ, սիրեց, ես ուզում եմ հորդորել ձեզ, լինես հոգևոր կամ ավելի շուտ էսպես ասեմ, քեզ համարում ես հոգևոր, թե չէ, բացարձակ նշանակություն չունի. Դա իրական մի տեսակ է, որը աստվածատուր է, որտև Աստծո էության մեջ նույն էությունը կա, կարող ես գտնել, տեսնել Աստվածաշնչի բոլոր էջերում, Աստված պայքարող է, Աստված երբեք չհանձնվեց. Երբ որ Ադամն ու Եվան ընկան, թվում էր, թե ամեն ինչ վերջացավ, թվում էր, թե ոչինչ անելու բան չկար, միայն մնում էր ուղղակի ասել, որ Աստված պարտվեց. Ոչ, Աստված երբեք չի պարտվել, Աստված երբեք չի պարտվում, Աստված միշտ ունի ճանապարհ, որի մասին մենք գաղափար չունենք, Աստված միշտ ունի դռներ, որի տեղը մենք չգիտենք, Աստված միշտ ունի բալանիներ, որը փակ դռները, այն արդեն զմրծված, ամրացած կարող է բացել, եւ գիտիր, որ Աստծո բացած դռները ոչ մեկ ի վիճակի զորու չէ փակելու, եւ Աստծո փակած հնարավորությունները դռները ոչ մեկ ի զորու չէ, աշխարհի ամենամեծ իշխանները, գերտերության նախագաներն ու վարչապետները լիազոր անձիկ էլ կանգնեն, տիրոջը կողմից փակված դուր չեն բացի, տիրոջ կողմից բացված դուր չեն փակի, ուրեմն գիտեք, ամեն ինչ նրա ձեռքերում է։ Այս օրերում շատ պատգամներ լսեցի իմ քույր եղբայրները, որ հզոր կերպով կանգնած էին աղոթքով եւ ինձ քաջալերում էին, նաեւ շատ խոր ներգալի այս քաջալերանքը, որ ամեն ինչ Աստծո վերահսկողության մեջ է։ Այո, ես դա գիտեմ, ես դա հասկանում եմ, երբեմն լինում է դժվարություններ, որը սրտից շատ խորն է սառնում, երբեմն ուզում ես առանձնանաս Աստծուց պատասխաններ ստանաս, Աստծուց խոսք վերցնես, եւ դա կարեւոր է, բայց հետո գալիս ես այն նույն կետին, որ ինչպես Պողոսը անմեղ լինելովը, ինչպես Պողոսը այդ 260-ից ավելի մարդկանց հոգ տանելով, ինչպես խոստում տվեց, որ ձեզնից ոչ մեկ չի մեռնի, կհասնենք նավահանգիստ կամ ցամաք, եւ կհասնենք Ռոմ, այս բոլոր ավետիսը, բարի լուրը տվողը Պողոսներ, այս նավակի մեջ, այն գիտեք ինչ ասեմ, այն փրկության պատճառը Պողոսներ, բայց օձը հենց նրան էլ կծեց։ Սատանան ունի կերպեր, եւ Աստված էլ թույլ է տալի, որ երբեմն լինի հարցակումներ, երբեմն էլ լինի իսկապես այսպիսի տկարացնող երևույթով իրավիճակներ, բայց այստեղ է երևում մեր հոգևոր լինելը, այստեղ է լինելու մեր Աստծո հետ կապ ունենալ, այստեղ երևում է ով ենք մենք, այստեղ երևում է ով է նա մեր մեջ, սա լուրջ եմ ասում, դու կարող ես քո հանգստի մեջ, քո փափուկ բազմոցների մեջ ալելույաներ երգել, փառաբանել տիրոջը, բայց կերևնաս ով ես դու, երբ որ այդ փափուկը փոխարինվի գուշետկայով, տախտակով, քարով եւ չգիտեմ տարբեր փորձություններով։ Եվ ես ուզում եմ ասել քեզ այս ամենի մեջ էլ, ձերքերդ բարձրացրու եւ ասա, նա արդար է, նա ամեն բան գիտի, նա միչե մեր իմանալը արդեն գիտեր, նա ունի իր վերահսկողությունը, նա թույլ կտա, նա կցավեցնի գիշերը, առավոտը կմխիթարի, ով կասի ամեն, նրա ձեռքին է ամենը, եւ տիրոջ խոսն ասում է, նա որ պատրեց, նա նորից կկարի ու կնորոքի։ Տեր Աստված, իմ բոլոր հարցումների մեջ, իմ բոլոր տկարությունների եւ կարծյալ եւ իրական պարտությունների մեջ հանձնվում եմ քեզ, եւ ասում եմ, որ շատ անգամ պայքարում մտքիս մեջ հանձնվել եմ, շատ անգամ պայքարում մտքիս սրտից մեջ վախեցել եմ, ուզում եմ գաս ու գոտե պնդես ինձ, ամրացնես Տեր, որտեւ այս կյանքում վախեցնող բաներ կան, այս կյանքում հիասթափեցնող իրավիճակներ կան, բայց փառք ամենակարող Տիրոջը, որ ուժ է տալիս, երբ որ թևեր չունենք, նա թևեր է տալիս, եւ ասում է, ճախրի, խելքդ, գլուխդ հավաքի, ես քեզ սետեմ, դու չպետք է վախենաս, մի խապնվիր երևույթին, երևույթներ, տկարություններ, փորձություններ թույլ եմ տվել բոլորի կյանքում, ամենազորավորների ու ամենատկարների, բայց ովքեր որ մինչև վերջ վստահել են, նրանք տեսել են արևածակը, ես ուզում եմ տեսնել արևածակը, խավարից հետո թող լույսը ծակի, ու այնքան ուժեղ զորավոր, որ շուրջ բոլորս լուսավորի, Հիսուսի անունով թող այս խոսքերը լինի մարգարյական, քո ընտանեկան կարգավիճակի մեջ գիտիր, որ ամեն ինչ Աստված գիտի, ամեն բան Աստված տեսնում է, ամեն բան Աստված լսում է, եւ այս ամենի մեջ ուզում եմ քեզ վստահ մի բան ասել, հույսը դիր ոչ թե մարդու, այլ Աստծո վրա, մարդու վրա հույս դրեցիր, վայր կընկնես, տիրոջը վրա հույս դրեցիր, ընկածը տեղից վեր կկանգնես։ Եվ այստեղ ուզում եմ այս թեման սկսել, պայքարիր կամ պայքարել, գնալ միջև վերջ,
Միչև էր գնացողները ամուր նյարդեր ունեն, միչև էր գնացողները Աստծո հետ ուղղակիորեն անմիջական կապ ունեն։ Օրեր հետո ես կխոսեմ կիրակնորյա ժողովին, կարծում եմ թե այն թափում, թե Կոմիտասում, որ տարիների մեջ եկեղեցական աթոռ մաշեցնող ենք, թե Հիսուսի հետ Աստծո հետ վարվողներ ենք։ Գիտեք, այս կյանքում հաղթողները նրանք են, ովքեր ամեն օր վարվում են Աստծո հետ, իսկ վարվել ընդամենը կողք-կողք կանգնել չէ։ Ես տրանսպորտի մեջ, երթուղային տաքսիների մեջ կամ փողոցում կողք-կողքի մարդկանց հետ քայլում եմ, որոնց հետ ոչ մի ընդհանուր բան չունեմ, որոնց անգամ չեմ էլ բարևում, որոնց ինքնությունը չգիտեմ, որոնց ողջությունը չեմ էլ հարցնում։ Այսինքն կողք-կողքի լինելը դա իրար հետ վարվել չէ, իրար հետ վարվել նշանակում է իրար ճանաչել, իրար վստահել, սիրել, գնահատել, իրար մասին հոգ տանել։ Սա տիրոջ հետ վարվողների մասին եմ ասում, որովհետև Նոյը վարվեց Աստծո հետ 500 տարի։ Միգուցե դու 50 տարեկան չկաս, կարող ես դու վերցնել այդ 50-ը 10 անգամ, 500 տարի Նոյը վարվեց Աստծո հետ։ Դրա համար էլ կարողացավ ընդունել երբևնի ամենամեծ մարտահրավերը մարդկության, որ հնչեց տիրոջ բերանից խոսքեր, որ մարդկության կործանումը մոտ է, պիտի կործանեմ քեզ համար տապան շինիր վերից վար կապարով պատիր, այսինքն ձթով, որ չմեռնես, ապրես դու ու քո տունը։ Աստծո այդ վարվողն էր, որ կարող էր 100 տարի ծախսել Աստծո զգուշացումից հետո տապանը շինել։ Աստծո այդ վարվողները Աստծո ձայնը գիտնալ, ճանաչել, զանազանել գիտեն։ Աստծո այդ չվարվողները ամեն հնչումները ասում են՝ միգուցե Աստված էր։ Գիտեք, շատերը, որ անգամ աղոթքների մեջ են լինում, գիտեք, առցանց դիմում են գուշակների։ Կանենին դիմել են, մի հատ էլ գուշակին դիմեն։ Ասում եմ քեզ, այդ չար խաղի մեջ Սատանան քո թիկունքից կհարվածի, որտեղ Աստված հետ կքաշվի, բայց Սատանան հետ չի քաշվի, դա իր համար լավագույն հողն է։ Աստված սիրում է, իրական սիրտ հոժարության, որ միայն ու միայն դավանում է, որ իր սպասումը, իր փրկությունը Տերն է։ Իսկ երբ որ մարդը երկակի կյանք է ապրում, որտեղից հնարավոր է, մի հատ էլ կդիմի բախտագուշակի և այլ, իմացիր, քո բանը լավ չի լինելու։ Հակառակորդը ում որ կանչել ես կգա, բայց վերջդ շատ մեծ կործանում է լինելու։ Նոյը Աստծո հետ վարվող էր, Նոյը բոլոր մարտահրավերները արհամարեց։ Եթե ես մտովի ուղակի ուզում եմ միայն պատկերացնել Նոյի ապրումները, սարսափելի էր։ Օգնող ուժ չուներ, աշխատուժ չուներ, իր երրորդ որդին է ծնվեց Աստծո հետ խոսելուց հետո։ Երբ որ նայում ես տարեթվերը, թե երբ եղավ, այսինքն նրա տղաները միգուցե այնքան էլ հասուն չէին, երրորդն էլ նոր ծնվել էր մուրճի հարվածից, մեծացել էր մուրճի հարվածում, ամուսնացել էր մուրճի հարվածում, ով էր այս խենթը, ով էր այս խելագարը կարծյալ Աստծո հետ վարվող, որ Աստծո խոսքը քննարկման չդրեց, Աստծո խոսքին անվերապահ հավատաց։ Սրա դիֆիցիտ ունենք այսօր մենք եկեղեցում։ Մենք շատ անգամ լինում ենք Գեդեոն, ասում 10 կերպ ուզում ենք փորձել, բայց Աստծո խոսքը հնչեց 1 անգամ, ես ու դու թող լսենք 2 անգամ, 1 էստեղ, 1 էստեղ, 2 ականջների տել նույն խոսքը թող հնչի։ Քինդրը լորը հերմա սենդրը գլորը դեբեշի, թող Սուրբ Հոգին քեզ բացի այն, ինչ որ խոսում եմ, որտեղ այն, ինչ որ հոգուս մեջ եմ վերապրում, ուղղակի բարրեր եմ ասում, բայց չգիտեմ տեղ կհասնի թե չէ, ուղղակի վստահում եմ իմ ավտոբուսի վարորդին, որի անունը Սուրբ Հոգի է։ Եվ եթե կուզես, նստիր այդ նույն ավտոբուսը, թող գնանք այնտեղ, ուր որ հոգու գետը ինձ ու քեզ կտանի։ Բավարար է կրոնավոր կերպերը, բավարար է ձևն ու, չգիտեմ, սիստեմը, բավարար է ռազմավարություն, մարդկային հորինվածքներ, հոգու գետը հոգին պիտի կառավարի։ Հոգու գետի մեջ հոգին լսող չէ, այլ ասող է, հոգին կարգադրվող չէ, այլ կարգադրող է։ Օ Հիսուս, բացիր մեզ այս ամենը։ Քո տեսակով ով ես դու։ Նոյը պայքարող էր ու հաղթող էր։ Նոյը չնայեց իր շուշ բոլոր հեկնակներին, ծաղրանքներին, այն սպառնալիքներին, իրեն հնչած հասցեի խոսքերին, նա նայեց տիրոջը և տիրոջը խոսքին անվերապահ հավատաց։ Ովքեր են պայքարողները, նրանք ովքեր ունեն ճիշտ նպատակ, Նոյը ուներ նպատակ։ Նոյի նպատակը ջրհեղեղից փրկվելն էր, ընտանիքը ապրեցնել, ահա ճիշտ իրական տղամարդու հայր լինելու, ճիշտ քահանա լինելու իրական բանաձևը։ Հոգ տար ընտանիքիդ, Աստծուն ազատվելով, հոգ տար ընտանիքիդ, Աստծո խոսքի օրենքի մեջ հարատվելով, գիտար։ Գիտես, այստեղ, երբ որ Նոյի կյանքը նայում ես, հասկանում ես, որ այս մարդը պայքարեց 100 տարի,
պայքարեց մեղադրանքներին, զրպարտանքներին, պայքարեց իր հասցեին ամեն սուտ եւ ամեն դատարկ հնչյուններին եւ նույնը չհակադարձեց, որտեւ այս մարդուն էր նպատակ։ Այս մարդուն նպատակն էր տապանը արագ-արագ ավարտել, հնարավորինս շատ շուտ, որպեսզի ջրհեղեղից հասցներ փրկվել։ Նա ուներ իր տեսակետը եւ շատ ճիշտ էր մտածում, հենց որ ավարտին մոտեցավ, 7 օր էր մնացել ծննդոց 7-րդ գլուխը, շատ խորհրդանշական է, ծննդոց 7-րդ գլուխ, կարող եք ընթերցել, 7-րդ գլխի մեջ մի քանի անգամ Աստված խոսում է 7-ը թվի մասին, սա պատահականություն է, չկարծեմ, 7-րդ գլխի մեջ ասում է 7-7 հատ մաքուր կենդաններ բեր, տապանը մցրու, և 2-րդ ասում է 7 օր հետո գգա ջրհեղեղը, Տեր Աստված, միթե սա դերևս մեզանից 4000 կամ 3800 տարիներ առաջ զգուշացում չէր, որ 7-րդ օրը հանգստի օրն է, ավարտի օրն է, 7-րդ հազարամյակը արդեն աշխարհի վերջն է։ Եթե այս ամենը ճշմարտություն է, մենք ապրում ենք 7-րդ հազարամյակում։ 7 օր հետո, ինչու չասես 6, ինչու չասես 8, 7 օր հետո կգա անձրևը, կգա կործանումը, կգա ջրհեղեղը, տղա ես հասցրու։ Եթե նոյ ասեր գործեր ունեմ, մի քիչ ձգձգի տիրոջը խոսքը շուրթերից հնչել էր, էլ երբեք հետ չէր վերադառնա ու չէր վերափոխվի, արդեն դա հաստատված սյուն է, իսկ այդ սյունը, այդ մխրճված, այդ իրական սուրը տեղից ոչ մեկ, ոչ մի հերոս չի կարողանել, ազգերը կարող են հավաքվել, տիրոջը դրած սուրը տեղից անգամ սանտիմետր չեն խախտի։ Ուրեմն իմացիր, այս կյանքում ամեն ինչ նրա ձեռքերում է։ Ես ու դու չունենք ոչինչ ու ոչ մի բան, եթե նրանից իրավունք չկա, նրանից թույլ տվություն չկա, բայց Տերն ասում է, հաղթողները կմտնեն երկնքի թագավորություն։ Հաղթողները, որ ոչ թե հաղթում են հարևաններին, այլ ինքները իրենց, ինքդ քեզ, դու քեզ հաղթի։ Եթե դու քեզ ինքդ քեզ չես հաղթել, ուրեմն պայքար չմղես ոչ մեկի դեմ ու ոչ ոքի ու ոչ մի բանի, քեզ հաղթի։ Կարող ես ահոթել, Տեր ազատիր ինձ ինձանից, Տեր իմ մեջ էգո կա, իմ մեջ հպարտություն կա, եթե իմ մեջ լինի հաղթությունը, ես բոլոր դրսից եկածները արդեն այսպես թե այնպես հաղթել եմ, դրանք պարտված են։ Ինչն է դժվար մեր ներսը, մեր ներսի մարդը, այստեղ է իրական պայքարը։ Եթե դու ունես նպատակ և շուրջ բոլորը դրա բոլորը դեմ խոսացող արգելքներ են, չհանձնվես, առաջ գնա, այս կյանքը ոչ ինձ կխնայի, ոչ քեզ, կտրորի, կջարդի, կանցնի առաջ։ Տեսել ես ասֆալտապատման աշխատանքները, որ այն ծանր երկաթը հավասարեցնում է, դրանով կանցնեն մեր վրայով։ Եթե մենք թույլ լինենք, եթե մենք տկա լինենք, լացկան լինենք, նստենք ու ասենք, վայ տենաս ով կհասնի, ոչ մեկ էլ չի հասնի, Աստված սիրում է, քո ներսում եղած այն ուժն ու զորությունը, նա է թույլին ուժ տվողը, բայց դու որոշում պիտի ունենաս, չվախենաս։ Դեր վախեցնող զգացողությունները, վախի զգացողությունները, որ գալիս են, դա դեռ չին շնակ, որ դու պարտավոր ես վախենալու։ Թուլության զգացողությունները գալիս են, դա դեռ չին շնակ, որ դու պարտավոր ես թուլանալու։ Գալիս են հանձնվելու մտքերը, դա դեռ չի նշանակում, որ դու պիտի հանձնվես։ Շատերը շփոթվում են և գիտում են կամ մտածում են, որ այս ամենը արդեն կատարված փաստ է, դա սուտ է։ Ուղղակի Սատանան փորձեր է անում, շատերս խայծը կուլենք տալի ու դա լինում է մեր պարտությունը։ Դու պարտավոր չես, Մավան շուքի ձորի մեջ գնացիր, պարտավոր չես մնաս ընտեղ, դուրս արի, որտև գավազանը և ցուպը մխիթարելու են քեզ։ Եվ այս ամենի մեջ ուզում եմ մի շատ հզոր կնոջ մասին խոսել, որ այս կին ունեցավ իրական նպատակ և պայքար և գնաց միջև վերջ, և դա գրված է երկու ավետարաններում, բայց ես կօգտվեմ Մարկոսի ավետարանից և ոչ թե Մատթեոսի, որտեղ Մարկոսի ավետարան շատ ավելի խորն է այս ամենի մասին նկարագրում։ Մարկոս 7-րդ գլուխ 27 համարը խոսում է այն հույն կնոջ մասին, որը նաև ասորի էր, իր չգիտեմ քաղաքացիությունն էր հույն, իր ազգությունը ասորի էր, և հույները և առավել ասորիները թշնամիներ էին, հեթանոսներ էին համարվում հրեաների համար, նրանք անաստվածներ են, նրանք կուրքերի պաշտողներ էին։ Եվ այս հույն կինը, հույն ասորին, գալիս է մեր փրկչի մոտ և նրան խնդրում է իր դստեր համար, որը դիվահարվում է։ Եկեք լսենք այս պատմությունը և տեսնենք ինչ կարելի է ստեղից հասկանալ, սա ինձ է վերաբերվում ու քեզ, և չմոռանամ ասեմ, եթե կարելի է կիսվիր այս եթերը, որտև այս եթերներից շատ մարդիկ փրկվել են,
Շատ մարդիկ բժշկվել են, շատ մարդիկ այցելվել են, շատ մարդկանց տկար հավատքը զորացել է, ուրեմն գիտեր, ես ու դու ծառայության մեջ ենք, թող ես այստեղ քարոզեմ, բայց դու այդտեղ կիսվիր, քո մեկ մատի շարժումով ինչ-որ մեկի օրհնության պատճառը դարձի, լուրջ եմ ասում։ Սա էլ է քո որոշումը, ոչ մեկ իրավունք չունի քեզ համոզելու ստիպելու, սա ընդամենը հիշեցում է բարի գործի համար։ Եվ գրված է Մարկոս 7:27-ից այսպես է, ասում, կուզեմ սիրելներ լսեք եւ մեր մեդիա ծառայողները կամ քույր եղբայրները գրեն այս համարը Facebook-ի այս պատին։ Կարդում եմ սիրելներ։ Հիսուսն էլ ասեց նրան. Թող առաջ 26-ից կարդամ։ Եվ ասում է, եւ այն կինը հույն էր, ազգով Փյունիկ Ասորի։ Աղաչում էր Հիսուսին, որ Դևը իր աղջկանից դուրս հանի։ Աղջիկը մնացել էր այնտեղ, որտեղ ինքը ապրում էր, միգուցե Հունաստանում, չգիտեմ, ասորիների միգուցե երկրում, բայց որ հրյաների մեջ չէր, որտեվ հաջորդ օրը նոր հասավ իր երկիրը։ Բայց այս կնոջ հավատքը տեսեք, երեխային չի բերե, աղջկան չի բերե, բայց հավատացել է, որ գա Հիսուսը կարող է մեկ խոսքով այնտեղ օտարությանը մեջ եղող հերու եղող աղջկան բժշկի։ Սա արդեն քայլ է, բայց եւ ասում է, Դևը աղջկանից հանի։ Հիսուսի հետևից ընկած միջև տուն եկավ։ Հիսուսը մտավ մի տուն, ուզում էր հանգստանալ, այ մարդ ուզում եմ հանգստանամ, հերիքա օրու գիշեր ծառայել են։ Այսպես ցույց տվեց Հիսուսը, բայց Հիսուսը ծնում էր, ստեղծում էր մի փառավոր հրաշք, որի ամբողջ, չգիտեմ, այսպես մանուկները այստեղ հայտնի է լինում։ Հիսուսն էլ ասեց նրան, որովհետև աշակերտները մյուս ավետարան մեջ ասում եկան ու ասեցին, այս կնոջը մի բան ասա, թողի գնա, այ մարդ փորձություն ա։ Մեր հետևից ընկել ասում է բժշկի, հա բժշկի, կամ ասա չեմ բժշկում, կամ Հիսուս ջան բժշկի։ Հիսուսն էլ ասեց նրան, թող առաջ երեխաները կշտանան, որովհետև լավ չէ երեխաների հացը առնել ու շներին գցել։ Ինչ, ում անվանեց Հիսուսը շուն, չգիտեմ դուք ոնց կմեկնաբանեք, բայց ուղիղ հենց բառացի այդ կնոջը։ Նա ասեց, որ իմ պատգամները, բժշկություններն ու օրհնությունները այսօր վերաբերվում են բացառապես հրյաներին, որտեղ նրա այրունը դեռ թափված չէր ազգերի համար։ Նա հրյա էր ու հրյաների մեջ էր գործում, նա հեթանոսների մեջ չգնաց, որտեղ Հիսուսի այրունը իրավունք տվեց Սուրբ Հոգով, որ աշակերտները գնան դեպի մեզ, դեպի հեթանոսները։ Բայց այդ ժամանակ դա ճիշտ չէր համարվում, եւ Հիսուսը օրենքը պահում էր, տեսեք, բայց այստեղ պատճառ կար։ Հիսուս այդ կնոջը շուն անվանեց, քանիսս այս առհամարանքը կընդունեինք, կտանեինք, կուլ կտայինք, քանիսս, եթե մարդու համար գիտեք սենց էր, ուղղակի փորձ էր, լսեք, ամբողջ պատգամը գաղտնիք այստեղ է թաքնված, այն ինչ որ իմ մեջ վերապրել եմ, հիմա ես սիրտն եմ ասում այսօրվա պատգամի, եթե քո նպատակները պստիկ են, իչիկ են, եղած շեղած մի հաշիվ են, կլինի, կլինի, չիլնի, չիլնի, տարբերակում ես, Հիսուսը կտա կտա, չի տա կգնամ քերրիս կդիմեմ։ Իմացի, Հիսուսը քեզ ուղակի կդնի դեմ կտա պատի։ Եվ կասի, այսօր չէ։ Այս անգամ չէ, ատենց ցույց կտա, որպեսի երևնա քո համանրությունը, քո խարխապելը, փնտրելը, դու այդտեղ կհանձնես, կասես, դե լավ։ Օրինակ գնում ես բժշկի, ասում են, իրեք օրվա կյանք ունես, իհա, ոնց թե իրեք օրվա, բայց միջամտություն կարանկանենք ապրես, ուղակի կներես, այս 3-4 օրը զբաղված են, եթե դրանից հետո ապրես արի, դու խելոք գլուխը թեքում ես, գնում ես տուն, տենց կանես, պատերը կճանգրես, դռները տեղից կպոկես, պատուանները կջարդես, այդ բժշկին մեջտեղից կճղես, որտեղ ժամանակ անցնում է, մահմոտ են, նպատակներդ կարիքից բխած սկսում են հաստատվել։ Այս կինը գիտեք ինչի համար հասավ, միջև էր պայքարեց, գնաց միջև էր, որտև իր կարիքը կյանքի հարց էր, իր նպատակը ուղղակի այս չէր, որ Հիսուսը չանի, Պողոսը կանի, Հիսուսը չանի, ասենք, չգիտեմ, այնտեղ Նաբուկդոնոսորը կանի, միակը Հիսուսն էր։ Հիսուսը սիրում է, որ դու նրան անվանես միակը քո հարցերի լուծման մեջ, եթե այդպես ես համարում, ասա ամեն։ Սա է, որ կբերի հաղթություն, եթե դու իրոք նպատակադրված ես, նպատակասլաց բնավորություն, էյություն ես, ես ասում եմ իմ ամբողջ կյանքն է, ես երբեք ու երբեք չեմ տեսե իմ կյանքում, որ ամեն ինչ ինքն իրեն պատրաստ լինի ու ես մտնեմ այդ վայելչության մեջ, ես լսել եմ հերու Եվրոպայում, Ամերիկայում այդպես է լինում հովիվների կյանքում, բայց իմ կյանքում այդպես չի եղել,
Իմ բոլոր կանգնած բեմերի վրա ինքսեմ չոքե ու այդ բեմերը սարքե։ Իմ բոլոր կանգնած եկեղեցների մեջ, որ ես քարոզել եմ մեծ հաշվով ինքս եղբայրներիդ այս ձեռքերով կառուցել եմ եւ նոր վայելել եմ դրա քնքշությունն ու անուշահոտությունը։ Եվ ես գիտեմ այդ ամենի համար գին վճարել է, գիտեմ արցունք թափել է, գիտեմ երբեմն մենակով այսպես կուչ գալ եւ ասել Տեր, ինչ պիտի անեմ, հաջորդ քայլս ասա ինձ։ Դու ուսուցիչը, ես քո աշակերտը, դու Տերը, ես քո գառը։ Ես քո ծառան, քո ստրուկը, դու ասա։ Ոնց պիտի անեմ։ Հասկանում եք ինչի մասն եմ ես խոսում, բայց այստեղ եթե նստած մնայ ու սպասեի, ոչինչ տեղի չեր ունենա։ Պետք է վեր կենաս ու պայքարես, տեսակովդ եղիր պայքարով, Տերը օրհնի Մարինե քրոջը, Անի քրոջս, Արմինեին, Տերը օրհնի բոլորիդ Ռոման ախպեր ջան, ձեր կյանքի փուլերի մեջ կգան պարագաներ, որ առանց պայքարի չեք հասնի հաղթանակի, ցանկալի արդյունքի, դա ձեր մեջ կձևավորի, կկերթի աստվածային հզոր մարդ, ասում մարդ, բայց եթե չեք ուզում մտնել պայքարի մեջ, միշտ կբավարարվեք արևածաղիկներով, որ ուղղակի կարելի է այսպես կեղևազրկել ու գցել ժամանակ անցկացնել, եթե կյանքում լուրջ բաներով եք ուզում զբաղվել, եթե ուզում եք աստվածային պարգևներ վերապրել, եթե ուզում եք աստվածային ներկայության զգացողություններ ունենալ, ձեր միջոցով աստվածային դրսևորումներ լինի, ուրեմն պայքար մղեք, մի հանձնվեք, գին վճարեք, որի համար էլ կգա օրհնությունը։ Այս կինը լսեց, որ Հիսուսը, այն բարի վարդապետն ու ուսուցիչը, նրա համբավը լսել էր, որ նա բարի է, բոլորին բուժում է, բոլորին ընդունում է, մեկին անտես չի անում, հիմա եկել է, հանդիպել է պատի ու այդ պատին իրեն դեմ տվողը անձամ Քրիստոս Հիսուսն է, պատկերացնում եք։ Այս կինը կարող էր ասել, վիրավորվել, ասել, ինչ, ասում են դու բարի վարդապետ ես, դու ասովորդին ես, Մեսիա ես, գիտես կողից ասում են, Սատանը ասում է, տեսար, ես հովիվը տեսար, քեզ ոնց խոսեց, տեսար քեզ ոնց սկի նորմալ չդիմավորեցին։ Գիտեք ով կխրովի կնգնա, որ ուրիշտեղ էլ գիտի ինչ որ մի հարց կլուծվի, բայց մարդը, որը եկել է, վերջնագիր է սա, սա այլընտրանք չէ, կան Հիսուսը կանոչ մեկ, այս մարդը եկա բռնեց Հիսուսին ու ասեց, Հիսուս, դու ընդհանրապես ճիշտ ես ասում, ես քո վիրավորանքը չեմ ընդունում, դա կոմպլիմենտ է, ախ դու ճիշտ ես ասում, Հիսուս, ախ լրիվ մտքեն ես ասում, ճիշտ ես, որ շուն եմ, բայց այդ շներն էլ փշրանքներից օգտվում են, չէ՞, թափիր այդ փշրանքները սեղանից, որպես շուն կգամ ու կուտեմ, աղջիկս պիտի բժշկվի, ես չեմ կարող վիրավորանք ընդունել, իմ արժանապատվությունը ավելի վեր չէ, քան իմ կարիքը, որ աղջիկս այնտեղ մեռնում է, այս սա է համառությունը, այս սա է նպատակը դրված մարդը, որ ոչ թե նայում է, ով մի քիչ փոշոտ է, ով մի քիչ բզորված է եւ այլը, կյանք դիր, սիրտ դիր, ծաղկեցրու անապատը, դա է նպատակադրված մարդը։ Ես շատ անգամ եղբայրներիս ասում եմ պայքարեք ու ստեղծեք, իմ ծառայությանը մեջ, երբ որ ես սկսել եմ ծառայել, ոչ մեքենա եմ ունեցել, ոչ էլ դրամ եմ ունեցել, բայց ասել եմ շատ գյուղեր, անգամ ոտքով ավետարանը քարոզել եմ, ինձ համար շաբաթվա երազանքը իմ 1000 դրամն էր, որը 500 դրամ ինձ ուղղակի պետք էր գնալ Հովտաշեն, եւ այդ 2 կիլոմետր քայլելուց հետո 2-ս էլ պլյուս կարող ենք անել 4 կիլոմետր նորից գալ Կայերան, երբեմն ընդդեմից ոտքով, բայց ես օրում չեմ տրտընջացել, ուղղակի այսօր եմ ասում, որտեղ ես ունեի նպատակ, ես ունեի տեսիլք, իմ մեջ վառվում էր այն տեսիլքը, որ Աստված այնտեղ մեծ եկեղեցի է բարձրացնելու, եւ այդ նույն եկեղեցին այսօր տեղափոխված է այն թափ, որը ամեն կիրակի միջև 300 մարդիկ գալիս են պաշտելու տիրոջը, եւ սա սկիզբն է, որովհետեւ նպատակը արդեն հասունացել ու մեծացել է, այդ նույն եկեղեցում, որ Աստված ինձ խոստացա, որ հովիվներ են բարձրանալու, երջախմբեր, Աստված ասեց ու արեց ողջ փառքը տիրոջը, եւ դրանք արեստական չեն, դրանք կարենից մարդածին չեն, դրանք բոլորը աստվածային են ու Աստծո կողմից ծնված ու հաստատված, եւ ես ուզում եմ ասել քեզ, այս կինը չընդունեց վիրավորանքը, որովհետեւ իր նպատակը ավելին էր, քան վիրավորվելը, ժամանակ չկա քույրեր եղբայրներ այսօր վիրավորվելու, ժամանակ չկա մարդկանց ասած առամարանքներին հաշվի առնելու, վիճակից ընկնելու ու չհասնելու վերջնական նպատակին, սատանան բաց դռներ է մանգալի, սատանան փնտրում է քո թույլ տեղը, եթե քո թույլ տեղը քո շուտ ներվայնանալն է, չղաձգվելը, նա կբերի անպետք մարդկանց, որ քեզ հունից անեն, զսպի քեզ, իմացի նրանք նպատակիդ վրա քար են գցում, եթե դու շեղվես,
ժամանակին կանգառնես ու ասես հլը մի լոպե լեկեք ստենա մետում եք ասում Հիսուսն ասում է եթե քեզ մի տեղ եմ ուղարկում մարդկանց բարև մի տուր մարդկանց բարևը մի վերցրու նպատակ դին ու առաջ գնա միչև վերջ միչև հաղթանակին միչև միսիա ավարտես գիտեք սա լուրջ հարց է այդ կինը ժամանակ չուներ վիրավորվելու իհարկե դա վիրավորող էր իհարկե դա ցավեցնող էր Կին արմատ եկել է տղամարդու ոտքերի մոտ ընկնելը, այս տղամարդն էլ վարդապետ Հիսուս Քրիստոս ասում է դու շուն ես։ Դու հույն չես, դու ասորի չես, դու այն չես, այն ազգի չես, որ տառապանք ես տվեիմ հրի ազգին, ամեն ինչ սրա մեջ կար։ Էլ կար մեղադրանքը, էլ կար ամեն ինչում իր տեղը դնելը։ Բայց Հիսուսը փորձում էր նրա համառությունը։ Ուզում եմ մի հարց տամ, Հիսուս նույն է երեկ այսօր ու հավիցյան, ամեն, ալելույա, ուրեմն նույնը կարա քեզ անի, քեզ տվա որ տեր, ինչի համար, ես օրեր առաջ, երբ որ փորձություն եղավ, հարցակում եղավ իսկապես հակառակորդից, և եկեղեցու որոշ գույք փչացավ, և ժամանակի մեջ հետ ընկանք, ես հարցնում էի, ամբողջ մի օր հարցնում է, տեր, խնդրում եմ ասա, ինչու, ինչի համար տեր, Եթե իմն է սխալը, ջարդի ինձ, կոտրի ինձ, փշրի ինձ տեր, եթե բաց թողում ունեմ տեր, ոտը դիր տրորի, ինչ կուզես արա, բայց խոսիր, դու խոսիր, ու տերս խոսեց, անպատասխան չթողեց, օրեր կգա ավելին կխոսեմ, բայց այս ամենի մեջ ուզում եմ քեզ մի բան ասեմ տիրոջը խոսքը, Եվ որ իժը գալի ու պատատվում կծում է պարտադիր չէ սխալ փնտրելը, ուղակի սատանան գիտի, թե հաջորդ քայլին աստված քո մեջ ու քո միջոցով ինչ է անելու, և նա ուզում է փշրել, ուղակի ակնարկ եմ անում են ինչ-որ տեր ինձ հետ խոսեց, և ասում եմ քեզ, երբեք իրավիճակներին նայելով չպարտվես, չծնկես, նա իր բարձյալին, նրա մեծության առաջ ծնկի, բայց երբեք խնդիրների առաջ մի ծնկի, դա կլնի վերջը, դա կլնի քո պարտության վերջը, Այդտեղից էլ ոչ մեկ վեր չի կենում, որտեղ դա սպանող է։ Ես հորդորում եմ քեզ, որպեսզի դու միշտ ոտքերիդ վրա ուղիղ կանգնես, որքան է դժվար է, որքան է խորն է ցավը, որքան էլ մեծ է հիասթափությունը, որքան էլ մեծ է իսկապես մարդկային, չգիտեմ, դավաճանությունները, ուրացումները, քեզ թողելը, խոստանալը, չանելը, ոտքի կանգնի Աստծո համար։ Ոտքի կանգնի Աստծմով, ով կասի ամեն։ Այս կինը լսեց Հիսուսին։ Եվ չընդունեց վիրավորանք, այո, կողքից երևի լսեցին, վա ես ինչ ասեց, երևի ես կին ես ակելնի, կհայույի, կանիցի, կգնա սաղ գյուղերով, կաղաքներով, խայտարակ կանիք ասի, է, չեր ձեր Հիսուսը, ասեր իր ամունք ուներ, բայց իր աղջիկը մի փաս դիվահար էլ կմնար, իր աղջիկը չեր բժշկվի, որտև այս կինը գիտեր, կամ Հիսուսը, կամ ոչ մեկ, այս շանսը բաց թողել պետք չէ, երբեմն պիտի իրավիճակների վրա տրորես անցնես, քո չգիտեմ, ես սա կենտրոնությանը, ես սիտ վրա, այդ ինքնասիրությանը տանկան վրա, թողնես, ինչ որ բան ծասկվի և ասես, լրել է պետք հիմա, որովհետև ավելի մեծ է նպատակը քան այսօր մեկից վիրավորանք ընդունելը, գիտես, օրեր առաջ սա է ասում, որ չարժե մարդուն անմիտին անմիտ կերպով խոսել, Եվ այնքան ցածրանալ այդ միջոցով փրկություն կորցնել, ասու այդ փոխհարաբերություն կորցնել չարժի։ Սատանան կբերի իրավիճակներ, որ քեզ ներքաշի վիճաբանության, կռիվների մեջ, մարդկային ցածրակարգ էժանագին զրույցների մեջ, մի գնա, խայծը կուլ մի տուր, մի արա, Հիսուսի անունով եմ ասում, դա քեզնից մեծ բաներ կխլի։ Դա քեզնից կխլի քո և Հիսուսի փոխհարաբերությունը, քո և Հիսուսի խաղաղության մեջ վարվելն ու քայլելը, այս կինն ասեց, այո, դու ճիշտ ես ասում, ախ, որքան ճիշտ ես դու, և ինչ ասեց, և ասում է, որովհետև, որ նա էլ պատասխանեց ասեց նրան, այո տեր, որտև շներն էլ, սեղանի, տակի, երեխաների փշրանքներից ուտում են չէ, և ասեց նրան Հիսուսը, այս խոսքի համար գնա, դևը դուրս եկավ քո աղջկանից, որտև մեծ է քո հավատքը, ովքին, օ, հալելույա, Հիսուսը, գովեց այս կնոջ հավատքը, Հիսուսը գովեց այս կնոջ համառությունը, Հիսուսը գովեց այս կնոջ նպատակասրված լինելը, նպատակադրված լինելը, այս կին ուներ նպատակ և դա մի գեր նպատակ էր, այսպես նպատակ, որ վեր էր ամեն ինչից, վեր էր իր անձնական վիրավորանքներից, վեր էր իսկապես իր եսին կպնելուց արժանապատվությանը, որտև իր համար ավելի կարևոր էր այս նպատակը, և նա եկավ ու միջև էր պայքարում էր իրենից ուզում էին խլեն, բայց նա բռնեց ու վերցրեց։ Նա գողացավ այդ նպատակը ու հաջորդ օր ասում է իր տուն գնալ
Եվ ասում է, միչև որ տուն կասներ, դիմավորեցին ու ասին, «Դևը քո աղջկանից դուրս է եկել»։ Եվ նա դարձյալ հարցրեց երեք որ ժամին ու հիշեց նույն ժամին Հիսուսն ասեց և հավատաց ինքը և իր ամբողջ տունը, այս կնոջ համառությունը ընտանիք փրկեց, այս կնոջ նպատակը դրված կյանքը ընտանիքին բերեց ապաշխարության, փրկության, հավիտենական կյանքի։ Ինչ ասեմ, հավատացյալներ ջան, նպատակներ ունեցեք, վճռական եղեք, մի եղեք ճմրթված, մի եղեք բզորված, մի եղեք թուլացած, տկարացած, կայտար եղեք, առույգ եղեք, ուժեղ եղեք, զորավոր եղեք և գիտեք, որ Սատանան անընդհատ ուզում է ձեզ թուլացնել ու տկարացնել։ Իմացեք, որ ձեր պայքարի մեջ, պատերազմի մեջ որոգայթներ կան։ Տերը թույլ կտա, որ Սատանան հարձակում գործի։ Տերը թույլ կտա, որ հակառակորդը իսկապես ինչ որ բաներով գա դեպի քո վրա, ինչ որ բաց դռների միջոցով, բայց իմացի, դրանից հետո հաղթությունը մեծ է։ Նա մեր կարողությունից, տարողությունից ավել թույլ չի տա փորձություն, եթե թույլը տվե, ոչ փառքը իրեն։ Ոնց թույլ տվեց, այդպես էլ կհանի, բայց այսօրվա թեման սրա մասին է, պայքարողները հասնում են հաղթանակի, գագաթին են հասնում լեռան, սարի, արգելքի, պայքարողները, չհանձնվողները, նրանք իրական Դավիթներն են, որ չեն նայում դիմացինի մեծությանն ու հնարավորությանն ու արեստավարժ զինվոր լինելուն, այլ նայում են Տիրոջը, որ մեծ է այդ խնդրից, նայում են իրենց պարսատիկին, այդ քարով ռագատկային և ասում են, սա էլ բավարար է, որտև Աստծուն ռեսուրսներ պետք չեն, Աստծուն միջոցներ պետք չեն, Աստծուն պետք է վճռական սիրտ, որը միջև վերջ կգնա։ Օրիգա սենդրը լորը դեպեշի, Դավիթը միակն էր, որ միջև վերջ գնաց, բոլորը հետ փախան, բայց Դավիթը ընդառաջ գնաց։ Եթե դու փախնում ես քո խնդիրներից, դրանք հետապնդելու են քեզ ու կողքից մորքուր քեռին հետները հավաքելու են։ Բայց եթե դու ընդառաջ գնաս Գողիաթի գլուխը, կկոտրես, կջարդես, կկտրես։ Միշտ գրոհի, այլ միայն պաշտպանվի։ Միևնույն է, մի օր վահանդ կծակվի, մի օր կփշրվի, և ընտեղից եկած հարվածը ուղիղ սրտիտ մեջ կմխրճվի, բայց եթե դու գրոհես, Հիսուսը քո առջևից կգնա։ Եթե դու գնաս, Հիսուսը քեզնից առաջ կգնա, Հիսուսի անունով, թող Տերը խոսի քեզ։ Այսօր հորդորս է, մեղքը ծոցումդ անկողին մի մտի պայքարող եղի տեսակով։ Երբեք սխալ սովորությունները, կերպերը, վատ սովորությունները, լեզվի, չգիտեմ, ավելնորդությունները, ծխախոտի առկայությունը, խմիչքի և այլը, երբեք ծոցդ անկողին մի մտի պայքարող եղի քո տեսակի մեջ։ Հանձնվող մի եղի, կյանքում կգան կոտրող իրավիճակներ, զավակիտ չես տեսնի քո երազած կարգավիճակի մեջ, մի կոտրվի, հույսդ նորից դիր Տիրոջը վրա։ Դու ամբողջ կյանքում երազել էր, որ զավակդ այսպիսի մտի լինի, բոլորի մոտ, չգիտեմ, գլուխ էր գովել, որ իմ երեխեն տենց իմ հետ չի խոսել, այլ հանկարծ մեծացավ ու քո հետ քո չուսած ձևով խոսեց, չկոտրվես։ Եթե կոտրվես, աշխարհը փուլ կգա, և դու այդպես էլ կմնաս ու կմտածես, էլ ոչինչ չի լուծվի, չի լինի, բայց ես ուզում եմ ասել քեզ, Հիսուսի հետ քայլողների մեջ միշտ զորություն է արթնանում, Հիսուսի հետ քայլողների մեջ միշտ նոր հնարավորություններ է տրվում, ով կասի ամեն։ Ես այսօր այս կնոջ օրինակը բերեցի, և կուզեմ փոքր շարնակելով ուղակի բերել նաև օրինակներ, որը Սուրբ Գրքում եղան մարդիկ, որոնք հանդիպեցին այսպիսի պատերի դժվարությունների և միջև վերջ գնացին առաջ։ Նույնը կարող եմ ասել կույր Բարթեղմիոսի մասին։ Կույր Բարթեղմիոսը կույր էր։ Այս մարդը, ինչ ասեմ, շատերի համար անիծված էր և ինչ որ իմաստով ճիշտ էր։ Այս մարդը աղքատ էր, այս մարդը գետին ընկած էր, այս մարդը լքված ու անարգված էր։ Գիտեք, երբ որ ասում ենք Բարթեղմիոս, թարգմանաբար նշանակում է «ես ինչի որդի»։ Այսինքն այս կույրը սկի անուն չուներ, այս կույրը սկի անունով չի դիմում Աստվածաշունչ, այնքան աննշան էր, այնքան ցածրակարգ, այնքան չգիտեմ մեկն էր, որ չկար, գոյություն չուներ, հոր անունով էին նրան դիմում։ Եվ այս մարդը լսեց Տիրոջը մասին, և իր մեջ մտածեց, որ այս շանսը, այս հնարավորությունը բաց թողնելու իրավունք չունեմ։ Եթե այս շանսը ես բաց թողեմ, ամբողջ կյանքում կույր կմնամ։ Գիտեք, պարագաներ կան, որ պետք է ուղղակի այդ օրվա առիթը օգտագործես, անգամ խմբային ժողովներ, եթե կարելի է դուրը բացեք, անգամ խմբային ժողովներ, եթե դու տնային խմբակ ես եկել, ինչ որ մի ժողովի եկել ես մասնակցելու, միգուցե այդ օրը այն օրն է, այն շանսն է, այն առիթն է, որ դու այդ օրը պիտի քո կարիքը ստանաս, քո պետքը վերցնես և գնաս տուն արդեն հաղթանակած։ Բայց երբ որ մարդը մտքով պարտված է, նա չի էլ փնտրում, երբ որ մարդը մտքով պարտված է, նա չի էլ ման գալիս, մարդը մտածում է, վերջ, ես տունը մնացի,
հոբան չասեցի ձեզ։ Ես տունը մնացի, էլ ես չեմ ամուսնանա, ինչ գիտես։ Խրովել ես աշխարհից, դե երևի։ Մի քիչ էլ ասուս, դե երևի։ Իմացիր, ինչ որ դավանում ես կլինի։ Բայց եթե հակառակը դավանես, որ Աստված իմ կյանքում դեռ գեղեցիկը պահպանել է ու շուտով պիտի տեսնեմ, դավանանքդ ունի զորություն։ Ինչ ես դու այսօր դավանում, ինչի համար ես դու այսօր կանգնում, եթե դու տեսակով արդեն հանձնված ես, կո հոգևոր կյանքում էլ նպատակներ չունես, տեսիլք չունես, չունես ոչ մի հոգևոր նպատակ, ոչ մի տեսիլք, առաջ գնալու ուղղակի օր-օրի ապրում ես, դե ինչ կլինի թող լինի, դե ինչ կտա թող տա։ Ես քեզ ուզում եմ մի փոքրիկ խորուրդ տամ, կո տեսակի մեջ ավելացնում նպատակադրվածություն, տեսիլք։ Հովելի մարգարեությանը մեջ, ամբակումի մարգարեությանը մեջ, տեսիլքը որոշված ժամանակի համար է ուշանել սպասիր։ Եթե երեխայի տապաշխարությանը տիրոջից առել ես, չհանձնվես, դևին չլսես, սատանան գա ու ասի, «Նա չի փրկվել»։ Նայ նրան, տես էնի ապաշխարողը չի, մերժում եմ Հիսուսի անունով։ Ես մինչև մեռնելս կտեսնեմ նրան փրկված, նպատակդ որն է։ Սիմոն ծերունի, կարող եք ինձ հետ մտածել սա։ Սիմոն ծերունին ասում է Սուրբ Հոգուց վկայություն ուներ, որ չի մեռնի, մինչև Իսրայելի փրկությունը չտեսնի։ Ում ասում են, ասում են խենթ ես, օրեր անցած ծերունի ես, հեսա օր-օրի, մի օր մի տեղ հանկարծակի կմեռնես, բայց նա ֆիլմի մեջ հատ էտ արքիր է, խոսում է մարդկանց տաճարի մեջ տիրոջը մասին, գալիքի մասին, մեկ էլ մի ճիչ է լսում թլպատությանը ժամանակ, մի ճիչ, Հիսուս Քրիստոս երեխայի ճիչը, և այդ ճիչի մեջ իսկապես նա այդ ճիչի մեջ ասում է, ես լսեցի այն ձայնը, որը Սուրբ Հոգուց առել է պատգամ, որ չեմ մեռնի միչև չտեսնեմ նպատակը։ Եվ երբ որ տեսավ, գրկեց, ասեց, ահա քո ծառան, տեսավ քո փրկությունը, այլևս կարող եմ մեռնել, կարող ես ինձ վերցնել։ Գիտեք, սա հոգևոր նպատակներ է։ Այս մարդը միակն էր ամբողջ Իսրայելի մեջ, 3 միլիոնի մեջ, որ իր մեջ դրել էր նպատակ, որ չեմ մեռնի, միչև տիրոջ փրկությունը չտեսնեմ։ Քո մեջ ինչ նպատակներ կան։ Ինչի համար է հոգևոր կյանքում քո պայքարը, ինչի համար ես դու ապրում։ Հարց տուր ինքդ քեզ, դու էլ պատասխանի, այսօր որ երկինք չես գնացել, որն է քո երկրի վրա մնալու նպատակը։ Գիտես, ես կմեռնեմ, առանց նպատակ չեմ ապրի։ Ես ավելի լավ է վերջացնեմ իմ կյանքը, այսինքն խնդրեմ, որ Տերը ինձ վերցնի, քանց առանց Սուրբ Հոգու լեցված կյանքի գոնե մեկ օր երկրի վրա անցկացնեմ։ Դա ինձ համար իմաց չի արտահայտում։ Դա ինձ համար դատարկություն է, քաոս է, խավար է, անդունդ, որից չգիտեմ ոնց դուրս գամ։ Ես միշտ ունեմ նպատակներ, միշտ ունեմ Աստծուս տրված տեսիլք, որը ինձ ուժ է տալի առաջ գնալու։ Նպատակ դրված մարդը անգամ այն իմաստով չի էլ ծերանում, միջևի նպատակները իրականացված չի տեսնում։ Նպատակը դրված մարդը միշտ իր քնած ժամանակն էլ արթուն է և ինքը պայքարում է այդ նպատակների համար։ Այս Բարթեղիմիոսը վստահ էր, որ Հիսուս Փրկիչ եթե իրեն կպնի, օրտում է Մարիամ քրոջս, չպարտվող տեսակ, չկոտրվող տեսակ, օրտում է բոլոր մեկիդ քույր երեխաները, ովքեր այս տեսակը ունեք, որ կյանք ուզում է ջարդել ձեզ, ամուսին ուզում է ջարդել, կին ուզում է ջարդել, ծնող ուզում է ջարդել, երեխան, իրավիճակներ եմ ասում, որ ծանոթ է քեզ միգուցյան ծանոթ, ղեկավարդ ուզում է ջարդել, ուսուցիչները, որ լրիվ ջարդում են, բոլորը չէ, բայց ջարդում են, դու մարդ չես դառնա, անգրագետ, դմբո, դոտ, ինչ ասես ասում են։ Այդ երեխուն ղրկել էինք մարդ դառնալու, թե մարդկություն իր մեջ նսեմացնելու։ Որքան ուսուցիչներ իրենց դրված գնահատականներով փշրել են երեխաներին, և այդ փշրված երեխաները, որ ֆիզիկայի դասից երկուս են ստացել, դուրս են մնացել դպրոցից, հետո աշխարհում ամենաուժեղ ֆիզիկոսն են եղել։ Ինչ եք կարծում, հեքիաթ եմ պատմում, սա իրականություն է։ Աշխարհի ամենափայլուն ուղեղների մեծ մասը դպրոց չեն ավարտել, իմ նման։ Այնպես որ լավ սովորեք, դա շատ կարևոր է։ Բայց ուսուցիչի ասածը չէ, որ վերջնագիր է, ձեր ներքին իրական որոշումն է, թե ով ես դու լինելու, դու կլինես այն, ինչ որ դու խոսում ես։ Եթե դու խոսում ես, որ դու անհաջողակ ես, ես շնորհավորում եմ քեզ, դու տենց էլ կմնաս։ Եթե դու խոսում ես, որ դու ձախողակ ես, ձախողված ես, տենց էլ կլինի, ոչ մեկ չի գալու այս կյանքում, քեզ թևերից բռնի հանի, կհանեն, այնքան վերև բաց կթողեն, փշուր փշուր կլինես։ Քեզ բարձրացնողը Տերն է։
Եվ Տերը քեզ ներսից է բարձրացնում, որտեղ նա ներսի մարդն է ամրացնում։ Նա երբեք չի գալի ֆիզիկական ինչ-որ գործողություններ անում, եթե ես ձերքեր ու ոտքեր չունեմ ոնց որ այն Նիկին, կամ Նիկը, որը ձերքեր ոտքեր չունի, բայց այնքան ունի ամուր կանք, անկոտրում կանք, անկոտրում հոգի, եւ այս մարդը, որը երբեք չունի զգալու այդ հաճույքը ձերքերով երեխային ու կնոջը գրկելու, երբեք չունի այդ բեկրանքը ոտքերով քայլելու, բայց այս մարդը 100 հազարավորների փրկության պատճառ եղավ։ Ուրեմն հարց, արժեր այս մարդը այդպես ծնվել։ Հիսուսին հարցրեք, ասի, արժեր։ Երկնքի թագավորության մեջ նա Հավիտյանս Հավիտենից ոտքեր ձերքեր ունենալու, երկրի վրա միգուցե 70 տարի, 60 կամ 80 տարի թող չունենա, բայց իր միջոցով ոտքեր ձերքեր ունեցողները ամաչեն ու ապաշխարեն այս մարդու վկայությունից։ Ինչ եք կարծում, Աստված մեր փշրված կյանքը չի կարող նորոգել, որ շատերին օրինակ տա։ Օ, դուք չեք էլ պատկերացնում, Հիսուսը աղբանոցից է վերկացնում։ Հիսուսը ամենախորը ցեղից հանում է մարդուն եւ ասում է իշխանների հետ է նստեցնում։ Եթե ինձ նայում ես այսօր, որոշները ասում են ինչ օրտնյալ եղբայր է, ինչ գիտելիքներ ունի եւ այլ, ուզում եմ ուղղակի քեզ ասեմ, ես անգրագետ եմ եղել։ Ես դպրոց չեմ գնացել։ Իմ գնալու դպրոց եղել է դաշտերը, փողոցները, ջրաշենները, գետերն ու լճերը թափառելը, զովաշենի լճերը։ Ես գնացել եմ ամենտեղ ու ամենուր, բայց դպրոց չեմ գնացել։ Առիթից օգտվել եմ հորս ծառայության զբաղվածությունից եւ մորս հիվանդություններից։ Ես այդ ամենից օգտվելով չսովորեցի։ Ես ոչ մի արհեստ չունեցա, ես փողոցային մեծացա, ես մտել էի հանցախմբերի մեջ, ես գնում էի դեպի առաջ։ Եվ այդ ամենը ուղիղ տանում էր ինձ դժոխք, բայց իմ մոր աղոթքները ու հորս աղոթքները ինձ հետ բերեցին։ Եվ ինձ դարձրեցին Աստծո մարդ։ Ինչ որ եմ, Հիսուս Քրիստոսով եմ, նրա փառավոր Սուրբ Հոգով եմ, որտեղ Սուրբ Հոգին եկավ իմ փշրված ոսկորները նորոգեց, իմ չգիտեմ վնասված միտքս նորոգեց։ Ու այսօր 20 տարի է, 21 տարի ազատ եմ խմիչքից, ծխախոտից, հայուանքից, սեռական ցանկություններից, պղծություններից, ամեն գողությունից ու ամեն չարախոսությունից ու բամբասանքից, վեճերից, կռիվներից, ծեծելուց, ծեծվելուց, եւ ասում եմ ձեզ, այս ամենը հաղթանակ էր, որ այգիներում, որ ես մարդ էի ծեծել ու ինձ էին ծեծել, մեծ հաշվով ճիշտ հակառակն էր եղել, ես այդ այգիներում գնում էի Հիսուս էի քարոզում, գիտեք ինչ էի անում, ես ուղղակի ինքս ինձ էի հաղթում։ Այս ամենը արել եմ եւ Տերս վկայ է, ես այս ամենը արել եմ, որտեղ ես ուզեցել եմ այն բոլոր տեղերը, որտեղ սատանային ծառայել եմ, հիմա էլ ծառայեմ Հիսուս Քրիստոսին։ Ինձ հետ արքիր չէր ով ինչ կարծիք ուներ, կարևորը նրա դուրը գար, իսկ նրա դուրը դա գալիս էր։ Քինդրը լորը հերամասեն դրը գլորը դեպեշի։ Ինչ շատերը ասում են, լավ է, որ ապաշխարել ես, բայց այդքանը կարծում եմ բավարար է։ Էլ ավել բամպետ չի ուզել ու ես չեմ էլ ուզել, բայց տեսակովս միշտ համառ եմ եղել, Աստված է տվողը, Աստված է օրտնողը, Աստված է բարձրացնողը։ Այն օրը, որ հասկացա, որ Աստված սուպերմեններ չի փնտրում, հավատքս նորոգվեց եւ ասի, Տեր, իմ նման փշրվածին կարող ես մարդ դարձնել։ Իմ նման ոչինչին կարող ես սպիտանի անել հոգիների համար, եւ Աստված տվեց այնպիսի տեսիկներ, որը երևակայությունս գերազանցել է միջև օրս։ Դրանց որոշները պատմել եմ, որոշները ինձ հետ գերեզման կգնան, որտեղ դա իմ անձնականն է։ Եվ ես ուզում եմ այս ամենի մեջ ասել, այս կինը, եթե կոտրվեր, աղջիկը դիվահար կմնար, եթե դու կոտրվես, դու այդպես էլ հիվանդ, տկար եւ երեսից լքված կմնաս։ Եթե դու ընդունես ավելի շուտ վիրավորանքը, քան համառությունը, վճռականությունը չէ վիրավորվի։ Լսեք, եթե դուք ունեք նպատակներ, գալու են վիրավորանքները, գալու են իսկապես գշտությունները, գայթակղությունները, ջարդեք բուլդուզերի պես առաջ գնացեք։ Տերը երբեք ցույց չի տա, որ նա ձեր կողմն է, հզոր սուրը համաց ու ասես փրթելով ջարդելու եք, Տերը քո ձեռն է սուր տվել, ասում է՝ դու ջարդի։ Դու գրոհի։ Ես ուզում եմ քո մեջ կերտեմ զորավոր մարդ։ Ես ուզում եմ քո մեջ կերտեմ եսթերի պես համառ աղոթող։ Ես ուզում եմ քո մեջ կերտեմ Գեդեոնի պես ինքը իր վախերի հաղթողը լինող իր ընթացքի մեջ։ Ես ուզում եմ քո մեջ կերտեմ Դավիթ, որը լսելով ձայնը հնչյունը թշնամու գնում է ընթարաշ պատերազմի։ Ես ուզում եմ քո մեջ կերտեմ Նոյ, որը տարիների այդ բերից ու մեծ գործի ծանրությունից չվախեցավ։ Քաջեղի, ոտքի կանգնի, ընկածը տեղից ու առաջ գնա։ Դու չէիր սպասում, որ քո հարսը այդպես քո հետ կխոսի, բայց եղավ այն, ինչ որ եղավ։ Դու չէիր սպասում, որ քո ծնողը, քո հայրը այդպես քո հետ կվարվեր, բայց արդեն եղած փաստ է։ Եթե ուժեղ ես կներես, եթե թույլ ես, ոչ կպահես ու դա քեզ կկրծի ներսից մինչև կյանքիդ վերջին օրը, կքայքայի քեզ ու 10 հիվանդություն կտա քեզ, տեսակիդ մեջ պայքարող եղի ինքդ քո դեմ ուղիր այդ պայքարը։
Տիրոջը խոսքը միշտ է մեզ ասել, որ ամենամեծ ստախոսը մեր կյանքում դա ինքներս մենք ենք, որտեղ մեր ականջին ամենամոտը մեր բերանն է։ Եվ մեր մերսի միտքը ինքն իրան այսպես շրջանառություն անում, երբ Տեր ասում է, դու քո հասկացողությանը մի վստահի, վախի Տերից, հեռացի չարից, սա առողջություն կլի քո ոսկորներին։ Հետո Տիրոջը խոսքը նոր կտակարանում ասում է ոչ ոք ինքը իր անձը չխափի։ Ինչ։ Մենք մեզ կարանք խափենք, Փաստորեն։ Մենք մեզ կարանք մոլորեսնենք, Փաստորեն։ Հույսդ քո վրա չէ, հույսդ իր Տիրոջ վրա։ Եթե ունես պայքար, միջև վերջ գնա։ Եթե մտել ես ինչ-որ մի ծառայությանը մեջ, միջև վերջ գնա։ Եթե ընտանիք ես կազմել, միջև վերջ գնա։ Թույլերը, վախկոտները ճանապարհին կանգ են առնում։ Հարցնում ես, եթե նորմալ մի ինչ-որ պատճառ կա, չգիտեմ, շնություն է եղել, դավաճանություն, ասում ես, դե մարդ է, իր իրավունքն է, բայց հարցնում ես, դե մեզ ոչ մի իրական բան չկա։ Ուղղակի իրար չհասկացանք, կներես աչքս, կարծում եմ իսկապես աչքդ արդեն դուրսն է։ Ոչ թե իրար չհասկացաք, այլ ինչ-որ մեկին ես գտել, որ քեզ լավ հասկանում է։ Պայքար չմղեցիր, քո աղոթքներով չկառուցեցիր, որ նրան փոխես, որ Տերը նրան փոխի, որ դարձի բերի, փոխվի, ապաշխարի, ուղղակի հանձնվեցիր։ Ամենահեշտ բանը այս կյանքում ո՞րն է, շրջվել հետ գնալ։ Ահ, ինչի՞ սա պետք, պայքար եմ, քերծվեմ, արունահոս եմ, ջարդուփշուր լինեմ, պայքարողները միջև վերջ հասնում են հաղթանակի։ Ամեն, ամեն։ Թող Աստված օրհնի ձեզ ձեր բոլոր պայքարների մեջ։ Այս Բարթեղիմիոսը լսեց Հիսուսի ձայնը, համբավը, և սկսեց գոռալ. «Դավթի որդի, Հիսուս, Դավթի որդի, Մեսիա, Ռաբի, Դավթի որդի»։ Հիսուսը բանի տեղ չդրեց։ Ինչպես կթվա ինձ ու քեզ բանի տեղ չի դնում։ Աղակում են օրերով, ձայն չկա, հնչում չկա, պատասխան չկա։ Եվ այնտեղ ասում են, «Լավ, լուր մնա, պարշի չի ուզում քեզ բուժի»։ Ինչ շանսը բաց թողեմ, Հիսուս, Դավթի»։ Ասում է, ավելի ուժգի սկսեց գոռալ, այնպես գոռաց, այնպես բորբորաց, որ Հիսուս կանգ առավ, շրջվեց ու ասեց, «Նրան ինձ մոտ բերեք»։ Այս է հաղթանակը։ Այնքան պայքարի միջև Հիսուսը քեզ հետ խոսի, այնքան պայքարի միջև գիշերվա երազին Տերը խոսի, այնքան պայքարի միջև տեսիլքով Տերը խոսի, բայց կխոսի, եթե քո տեսակով պայքարող ես։ Եվ այս Բարթեղիմիոսը իր վրայի իր ծածկոցը, իր վերարկուն, ով շատ մեկնաբանություններ կա այս վերարկուի մասին։ Շատերը ասում են, որ կույրերը հատուկ ունեին վերարկուներ, որը խորհրդանշում է, որ նրանք կույր են։ Շատերը ասում են, որ այս վերարկուն իր աղքատություններ, իր ձախողումները նա վայր գցեց, ցույց տալով, որ ես այլևս տեսնող եմ, Հիսուսն է կանչում, նա իմ աչքերը կբացի։ Օրհնում եմ Սամվելիս 6 տարեկան Անայտի, անպայման Սամվել ջան, կաղոթենք, ջիգար ջան, Աստված օրհնի քեզ, քո պակասը շատ զգացինք, Տեր օրհնի քեզ, անպայման կաղոթենք բոլոր գրվածոքսերի համար։ Եվ այս Բարթեղիմիոսի իր տառապանքը, լավ ինչ ասեմ, անեծքը, լավ ինչ ասեմ, ձախողումը, կյանքի վիշն ու բեռը, նա վայր գցեց, որտեղ Հիսուս փրկիչն է իրեն կանչում։ Երբեմն մենք էնպես ենք քայլում, վարվում, խոսում, կողից ասում են, «Այս խղճալի մարդ է», բայց արի ու տես, որ նա թագավորի որդի է։ Երբեմն մենք էնպես ենք ապրում, կարծես ամեն ինչ կործանված կորած է, մեր Հիսուսն էլ չունի զորություն, Հիսուսն է խճճվել, չգիտի ես երեխում ոնց ես վիճակից հանի։ Եկեք, եկեք մեր արթուն վիճակներով, մեր պայքարող տեսակներով իրական փառքը տանք Տիրոջը։ Մարդիկ թող մեր նեղությունների մեջ լսեն հույսի դավանանք, ով կասի ամեն։ Մեր հիվանդությունների մեջ լսեն գոհունակություն, հոբի նման փառաբանություն։ Այս է սատանայի գլուխը ճզմում ու ջարդում։ Այստեղ է, որ հակառակորդ էլ տեղ չունի, ճեղքված չունի մեր կյանք գալու, այստեղ է նա պարտված։ Եվ տեսեք, այս Բարթեղիմիոսը գնաց դեպի Հիսուսը, ու Հիսուսը տվեց երբեմնի ամենատարօրինակ հարցը. «Ինչ ես ուզում, որ քեզ համար անեմ»։ «Օ Հիսուս, խանութներում մի քանի 100,000-ի պարտք ունեմ»։ «Այս տան հարցն իմ վրա չեն գրանցում, հայրը ժառանգություն է թողել քուրսը վերցրե»։ Է, լիքը հարցեր։ Հիսուսը ուզեց իրենից լսի, «Ինչ ես ուզում, որ անեմ»։ «Տեր, ուզում եմ տեսնել, ուզում եմ ամուսնանալ, ուզում եմ զավակ ունենալ, ուզում եմ քաղցկեղից բժշկվել, ուզում եմ խլությունս լսի, այսօր խլությունս անցնի, ականջներս լսի, ուզում եմ համր բերանս խոսի»։ «Տեր, ուզում եմ ոսկրերս աշխատի»։ «Տեր, ուզում եմ իսկապես իմ ստամոքսի ցավը վերանա»։ «Տեր, ուզում եմ իսկապես իմ օրգանները բժշկես»։ «Տեր, ուզում եմ կանացի հիվանդության այս տառապանքից ինձ բժշկես»։
Տեր, ուզում եմ այս խողովակներից, այս մեզաց օրանից, այս ամեն ընթացներից ինձ ազատագրես։ Տեր, ուզում եմ իմ մեջ օրգան ստեղծես։ Տեր, ուզում եմ։ Հիսուսը հարցնում է, ինչ ես ուզում, ինչի ես կոտրվել։ Ես ամենակարող Տերն եմ, քո փրկիչն եմ, ինձ համար, եթե հավատում ես, անկարելի ոչինչ չկա։ Գույր երեխաներ, աստվածային այնպիսի հրաշներ են լսում, որը գերազանցում է մեր երևակայությունը։ Եվ Տերը հարցրեց, ինչ ես ուզում։ Նա ասեց, Տեր, ուզում եմ տեսնել, լավ հարց, ոնց հասավ ես մարդ Հիսուսին պայքարի միջոցով, չհանձնվելու միջոցով, հաղթեց բոլոր մարդկային ամոթանք տալը, վերջապես նրան լրացնելը, նրան սաստելը, նրան ասելը սուս մնա, բայց նա ասեց, ոչ, սա իմ օրն է, սա իմ շանսն է, այսօրվա ուղի եթերը թող լինի քո օրը, քո շանսը, հնարավորությունը, բռնել ամուր, հավատքով և վերցնել քո բաժինը, ախ ես ինչ կապ ունեմ այդ ամենի հետ, դու Հիսուսը, թող ես ընդամենը միշնորդ լինեմ, քո տիրոջ մեջ, ժամանակավոր, վարկյանացույցով, հետո դուրս կգամ, դու անձամ փրկչի ձայնը լսի, կինդրելոր է դեպեշի, թող Տեր ազատագրի մտքի հարձակումներից, նևրոզից, դեպրեսիաներից, ստրեսներից, իմացիր, այսօր է օրը ազատագրվելու, եթե հավատում ես, փառաբանիր ու ասա ամեն, սա այն օրն է, որը դու վաղուց ես սպասել, եւ տեսեք ինչ է ասում տիրոջը խոսքը, այս մարդը տեսավ, այս մարդը իր կուրությունից բժշկվեց, Եվ տեսեք ինչ այստեղ գրված, կարևորը նորից ոտքի կանգնելն է, կարևորը առաջ գնալն է, եթե կյանքում ամեն ինչ կորցրել ես, ամեն չգիտեմ բիզնեսը, գործը, այնքան տարիներով ներս դրես զրոյացել է, գիտես որտեղից կսկսվի հաղթությունը, եթե նորից ոտքերիդ վրա ուղիղ կանգնես, եթե նորից ուժ գտնես սկսելու, Եթե նորից ուժ գտնես այն քանդվածը, բզորված, ժարտված, ժեշտերը, փայտերը նորից ամրացնելու և մեխելու և ասելու, ես չեմ հանձնվի, ես չեմ մեռնի, ես կապրեմ։ Գիտեք, համարները վերցնում են Աստծուց օրհնություն, համար մարդիկ եղեք, Տերը սիրում է համառություն, որտեղ նա այդ ամենը ցույց տվեց Հակոբի կյանքում։ Հակոբ կրում բռնող, գարշապար բռնող, ծով ծատանող, ծառավ բերող, աներոջը թալանող, հորը խապող, եղբորորդությունը գողացող, փախնող, խուսափող, այ ով էր Հակոբը, ով ասեց, բայց նա մեկ օր հոգնեց իր էությունից, ինք իրենից էր փախնում, բայց ուր փախներ, հանդիպես տիրոջը, այն սուրբին, երկնային էակին, ամբողջ գիշեր, այսպես, չգիտեմ, այսպես բռունցքով հարվածում են իրար, չգիտեմ ձեռամարդ էր, թե ինչ էր, պայքար էր գնում, մեկի մյուսին հարվածում էր, առավոտ երբ որ արեգակը պիտի ծակեր այս երկնային էակ ասես բաց թող գնամ, ժամանակը հասավ, արևը ծակեց, Հակոբը կարող էր ասել, ո՜, երկնային էակ ես, գնա, եթե տենցա գնա, ինչ, ես քեզ լսեմ, թե իմ կարիքին լսեմ, Նա իր Տերը անգամ ուզում է, որ այս պահին դու իրեն չլսես, դու քո կարիքը առաջ բերես ու ասես, ինչ թողեմ քեզ, ձեռ ես առնում, ծաղրում ես ինձ, թողնեմ վաղվան իմ օրհնությունը, թողնեմ վաղվան մյուս կիրակի օրվան իմ բժշկությունը, չեմ թողի, Տեր ասում է, ոնց որ սկսում ես աղոթել, ոնց որ իմ դուրը գալիս է, չեմ թողի, բռնեց ու ասես, միչև ինչ չորտնես, չգիտեմ ինչ եմ ուզում, բայց հոգնել եմ այս ամենից, այս խղճընդ վիճակից, այս պայքարից, անընդհատ փախնելուց, հոգնել եմ ողորմիր ինձ, ազատիր ինձ ինձանից, բեր եմ դարձե ինձ վրա, իմ բնավորությունը ուտում է ինձ, կրծում է, և այս երկնային էակը, եթե թույլ տվեք ասեմ հենց ինքը Տերը, նա ես նրան ու ասեց, անունդ ինչ է, նա ասեց, իմ անունը Ամոթ է, Իմ անունը կրունգ բռնող, գարշապար բռնող է, անգամ ծնունդի ժամանակ եսավ եղբորս կրունգը գարշապարը բռնում ասում է, էյ, դուր ես ծնվում, ես պիտի ծնվեմ, ամբողջ կյանքում առաջնեք լինելու կռիվն եմ տանում, հոգնել եմ օրհնիրից, որ ես քեզանից լինեմ օրհնված, եւ ոչ թե իմ ջանքով եռանդով շիրեմ ինձ, իմ տունը, իմ անունը դու ինձ օրհնի, որ կույրն էլ տեսնի, որ օրհնվածն եմ, խուլն էլ լսի, որ օրհնված եմ, օ, սա դուր եկավ տիրոջը, Սա համառություն էր, սա գիտեք ինչ էր, սա հաղթություն էր, ու այդ պահին Տերը նայեց ու ասեց, դու մարդ ընչեցիր մարդկանց ու Աստծո հետ, ու երբևնի իմ համար ամենազարմանելի հնչյունը ականջնեց ու ասում է, հաղթեցիր, ինչ, նա ասում հաղթեց, Աստված ասում է, թե կուզես խորը ասեմ, նա ինքը իրեն հաղթեց,
Նա ինձ հաղթելու իմաստը սա է, որ ես ասացի թող գնամ, բայց նա չթողեց, իր համառությունը բերեց իր վրա Իսրայել անվանումը։ Ես համառ եմ։ Եվ ես ասում եմ, այն թափի եկեղեցաշենքը կկառուցվի, եւ հազարները կփրկվեն։ Ուզի թե չուզի, գիտեմ որ կլսի, Դև լսի։ Քո գլուխը ջարդել եմ ու քեզանից երբեք չեմ վախեցել։ Իմ Հիսուսը փառավոր է ու իմ անմիջական հովանավորն է։ Նրան ունեմ ամեն ինչ ունեմ։ Ես այս շենքի պարտքից էլ կպրծնեմ եւ այս շենքն էլ կկառուցեմ Տիրոջը փառքի համար։ Միչև Տիրոջը զգալը այս շենքը կներկայանա որպես Աստծո եկեղեցի եւ սա ընդամենը այն գալիք արթնության փոքրիկ սկիզբն է։ Ես դավանում եմ Հիսուսի անունով, որ մենք դեռ շատ դաշտեր եւ հոգեոր շատ մտնոլորտներ պիտի գրավենք, վերադարձնենք մեր փրկչին։ Սատանան պարտված է, Հիսուսը հաղթանակած է։ Ունեցիր նպատակ։ Դիրքո առաջ նպատակ, եթե դու ունես սիրտ մանկատուն ստեղծելու, շինելու, երեխաներին ընդունելու, պահելու, կերակրելու, ուրեմն մի նայիր քո ֆինանսներին, նայիր Տիրոջը։ Դու լավ նպատակ ունես։ Եթե դու ուզում ես մանկական քոլեջներ, հոգևոր դպրոցներ, լավ նպատակ ունես, վստահիր Տիրոջը, օրտում եմ Արտաշ եղբորս, օրտում եմ Լուսինեիս, օրտում եմ Լարիսա քրոջս, օրտում եմ Լիլի քրոջս, Այդային, Ստելային, բոլորիդ եմ օրտում քույրեր եղբայրներ, որքան փառավոր է մեր Տերը, որ միշտ իրար հետ կանգնած ենք իրար ձեր բռնելու աղոթել, օրտում եմ Տարոնի, Ժենոյիս, ձեր չծնված պտուղին եմ օրտնում, թող Տերս օրտնի պահի ու պահպանի, օրտում եմ Պնդուկյաների ամբողջ գերդաստանը, օրտում եմ Գայան քրոջս, օրտում եմ բոլոր մեկիդ Հիսուսի փառավոր անունով։ Ընկա կրակը, հիմա ում չեմ օրտնեք ասեն, ինչի ինձի չօրտնեց, որտեղ քեզ շատ էի սիրում, դրա համար հետո անպայման կօրտնեմ, փառքը Տիրոջը։ Եվ տեսեք Մովսեսը, ես քիչ-քիչ մոտենում եմ ավարտին, որտեղ ուզում եմ աղոթել ձեզ համար, մհերիս համար, բոլորիդ համար։ Եվ տեսեք Մովսեսը կոտրված էր, այն աստիճան, որը 40 տարին վերքերը չփաթաթեցին եւ չբուժեցին։ Տես նովելակուր 40 տարի այս մարդը կոտրված էր, Տաթևի քրոջ սմորտնում։ Եվ տեսեք այս մարդը, երբ որ 40 տարի թաքնվեց, Տերը եկավ ու ասեց, «Վեր գնա, գնա ու իմ ժողովրդին բեր Եգիպտոսից», ասեց, «Ես»։ Գիտես, ամոթ է ասել, որ փախել եմ ընդեղից, բայց կասեմ, պաճառներ կբռնեմ, ես համր եմ, ես կակազող եմ, ծանրալեզու եմ, ասեց Ահարոնը քեզ բերանի տեղ, անունը չգիտեմ, ես եմ որ եմ, հրաշագործ չեմ, ձեռքը տար ծոցըդ հանի բորոտե, գավազանդ գցի ոս դարձավ, էլ ինչ, չեմ կարող, ես անկարող եմ, ես ընդեղից փախել եմ, ախր հասկացի Տեր, դա իմ պարտությունն է, դա իմ ամոթն է, ես ընդեղից փախել եմ, ես չեմ ուզում, ես արդեն վճռել եմ ինձ համար իմ անցյալը, մեռած է, ապագաս արդեն քանդված, ստեղ եմ ուզում մեռնել»։ Տերն ասում է, «Բրծար, ծրագրերդ վերջացրիր, երբ որ քո ծրագրերը հայրոսի պես կվերջանա, դե քանի դեռ աղջիկս ոչ չէ, արի աղջիկը մեռավ»։ Հայրոսի ծրագրերն էլ հետը մեռան, բայց Տերը նոր սկսեց իր ծրագրերը։ Այստեղ Մովսեսը ամեն ինչ ավարտել էր, 80 տարեկան մարդուս, Տեր, ինչ ես ուզում, նրա ջահել ժամանակն է գործելու։ Տերը գգա քո կյանքը այն ժամանակ, երբ որ դու չէիր սպասում։ Տերը գգա քո կյանքի այն ոլորտում, որտեղ դու չէիր էլ հավատում, որ Տերը կգա։ Բայց 80 տարեկան Մովսեսին դարձրեց աշխարհում ամենազորավոր առաջնորդը, ասում եմ ձեզ։ Մովսեսի պես ոչ մեկ, ասում է, դեմ առ դեմ հանդիպակաց չի կանգնել ու չի խոսել, ոչ մեկ, բացի Հիսուսից։ Մովսեսի պես զորավոր առաջնորդ, որ ծով չեղքեր, ժայռից ջուր բխեցներ, երկնքից մանանա իջեցներ ու առաջին ու վերջին օրենքն ու պատվիրանը տար, խորանը կառուցեր, ուխտի տապանակը, սափորով մանանան ծաղկած գավազան, ոչ մեկ երբեք նման առաջնորդ չի տեսել, որ նրա ձեռքերը բարձրացած թշնամի պարտվում են, ձեռքերը վայրերի չեսնում, իրանք են պարտվում, Իսրայելն է պարտվում։ Ով էր այս մարդը, այս մարդը լեգենդ, այս մարդը տիտան, զորավոր մեկ, այս մարդը կարող էր հրամայել դժողքը բացվեն եւ այնտեղ, չգիտեմ, կորխը, Աբիրոնը, որը չարախոսել էին Մովսեսից, Տերը նրանց կենթանի դժողքի չեսներ։ Ով էր այս մարդը այն մեկն էր, որ նրա քույր մայրամ ասես, «Տո դու մենակ դու ես սուրբ, սա ասես սուրբ ենք», ասված մի հատ չափալախես մայրամին։ Նրան չափալախես, որ այս մայրամը բորոդ դարձավ։ Այդպես է գրված է, եթե հայրը ապտակեր, ամոթ չեր անի, քաղաքից դուրս բռնդի նրան, թող այնտեղ նստի, որտեղ Մովսեսն ասեց, «Տեր, ողորմիր, Ահարոնին էլ մեղք է»։ Ասես, չեմ հարվածի Ահարոնին, բայց քրոջ տասա, հոր ապտակ է սա, թող բանակից դուրս գա, մի քանի օրից կմաքրվի, թող հետ գա։ Ով էր նրա թիկնապան, ով էր նրա պաշտպանը, անձամբ Տերը։
Մովսեսի բաժանված է 3:40-ների. 40 տարի արքայազն, 40 տարի չոբան, անպետք մեկը, մյուս 40 տարին Աստծո հզոր գեներալ. 120 տարեկանում Աստված նրան ուղակի թաղեց, նրա ամենը կազմակերպեց, որտեղ նա հավասարազոր է դարձել Աստծուն. Նրան պաշտում էին ու կպաշտեին դարեց դար, տերն ասեց, դու վտանգավոր ես դարձել, գերեզման չես ունենա, չնեղանաս, ես քեզ կթաղեմ ու այդ գերեզմանոցը հավետ կծասկեմ ժողովրդից, որտեղ դու մեծացար, դու այնքան փառավոր ու զորավոր ես, դու միակն ես, որ ինձ տեսար այնպես, ինչպես դեռ ոչ մեկ չի տեսել. Ուրեմն այն, որ մարդ ասում է, վերջ, ես կորած, ավարտված եմ, Տերը նոր է սկսում իր ծրագիրը. Այսօր ես ասում եմ մեր Կարեն եղբորը, Կարեն Սաֆյան, այստեղ հիմա եղբայրը ակտիվ գրում է. Ես ասում եմ եղբայրներ, որ մեկ օր Կարենը սկսելու է քարոզել, ծառայել, անգամ շատ խիստ է լինելու, շատ պահանջկոտ. Այսօր մենք իրան դեպ շատ խիստ չենք, բայց ինքը լինելու է այդպիսին. Այնտեղ մեր արտակ ախպեր ասեց, չէ, հա, մեկ էլ Կարեն Ֆրանց ասեց, հենց առաջինը քո հանդեպ, ասում հա, մեջը լիքն է։ Այս մարդու մեջ լիքն է, ինքը արդեն սկսում է վրեժ լուծել։ Ուրեմն եղբայրներ, սա մի փոքր կատակ է, բայց ես հավատում եմ, որ Աստված Կարենին էլ, շատերին էլ կարող է բարձրացնել, Արթուրին էլ, վերջապես տարբեր մարդկանց անուններ կարող եմ տալ, որտեղ Աստված ունի իր կերպերն ու իր զորությունը, միայն թե միջև վերջ պայքարի, մի հանձնվի, թույլ մի տու իրավիճակները քեզ խոնարեցնեն, դու իրավիճակների վրա ունեցի իշխանություն և զորություն։ Այո, այս կյանքում ամեն ինչ չի, որ իմ ուզածով է, բնավ նույնը կարող եմ ասել հենց քեզ համար է, բնավ քեզ համար էլ այդպես չէ, որ ամեն ինչ քո ուզածով է, քավլիցի։ Մենք այնքան բաներ ենք ուզում, որ մեր սրտով չէ, բայց այս կյանքը հենց դա է, դրանով է գեղեցիկ, որ պայքարելու տեղ կա, հաղթելու տեղ կա, պայքարողներն են, որը հաղթողներ կճանաչվեն, իսկ առանց պատերազմի հաղթողներ չկան, չեն ծնվում հաղթողներ, դառնում են Հիսուսի անունով։ Եվ վերջին օրինակը պիտի բերեմ, հաղթողներն են, որ կժառանգեն երկնքի թագավորությունը, դու կզարմանաս, թե որքան շատ է հայտնության գիրքը խոսում հաղթողների մասին, երբ որ նա խոսում է 7 եկեղեցների մասին, 7 եկեղեցների ուղված ամենամեծ և կրկնվող պատգամը սա է, ով որ հաղթի, ով որ հաղթի, այսինքն հակառակ դեպքում ով պարտվի, չի ժառանգի երկինքը, ով պարտվի մեղքի մեջ էլ կապրի, ով պարտվի ըտենց էլ կշարնակի, հաղթողներն են, որ կժառանգեն երկնքի թագավորությունը, տեսակով այդ պարտվող մի եղի, սպասող մի եղի, նստող, թաղթող, սպասիր, բախտի, տես բան չկա։ Տերը քեզ չի հանի քո բասկաթորից, քո կոմֆորտից, քո հարմարավետությունից, Տերը քեզ կհանի ամենախորը փոսից, բայց քո կոմֆորտից ինքդ պիտի դուրս գաս։ Եվ այստեղ Տիրոջը խոսքը ասում է Հայտնություն 2:11-ը, այսպես է գրված. «Օվորական ջունի, թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցներին, ով որ հաղթում է, երկրորդ մահից չի վնասվի»։ Աշխարը չգիտի ինչ է նշանակում երկրորդ մահը, հավատացյալները մեռնում են մեկ անգամ, ոչ հավատացյալները երբ մեռնում են երկու անգամ, մեկ այս երկրավոր կյանքում, մյուսը դատաստանի ժամանակ, մահը անվանվում է սուրբ գրքով հավիտենական կրակի ծծումբը։ Եթե Տերն ասում է, նրանք ինձ հավատացողներն ու հաղթողները երկրորդ մահից չեն վնասվի, ում հաղթեն ինքներս մեզ, մեր էգոին, մեր եսին, մեր հպարտությանը, գոռոզությանը, մեր ցանկամոլությանը, մեր ստախոսությանը հաղթիր քեզ ու դու անպարտելի կլինես, մեղքը քեզ երբեք չի նվաճի։ Հաջորդը, Հայտնություն 2:17-ը, եկեք շարնակենք եւ տեսնենք 17-ը ինչ է ասում, գրված է նույն տերմինաբանությունը. «Օվորական ջունի, թող լսի, ինչ որ հոգին ասում է եկեղեցներին, ով որ հաղթում է, այն թաքնված մանանայից ուտել կտամ նրան, սպիտակ խիճը կտամ նրան, և այն խիճի վրա իմ նոր անունը գրված, որ ոչ ոք չգիտի, բայց միայն նա, ում վրա կգրեմ իմ անունը»։ Այս ինչ բան էր, մի անուն, որը ոչ մեկ չգիտի, մենակ ես գիտեմ, այո, այդ ամենը միայն ինձ համար է, այո, ում համար, հաղթողների, ախ էդ ինչի պիտի հաղթեմ, եկել է առիթը ստելու, դրանից շահավետ բաներ ունես շահելու, դրամ ունես, հաղթիր ստին, մի ստիր, ավելի լավ է քիչը արդարությունով, քան շատը պխտությունով ու մեղքով, հաղթիր քո ներքին այդ, չգիտեմ, լարվածությանը, գոռոզությանը, չարախոսությանը, բամբասանքին, հաղթիր քո մեջ այդ ողակալությանը, լսելես քո մասին խոսել են, դու էլ իրանց մասին բարին խոսի, ով ոնց կհաղթես, ոնց կտիրես իրավիճակի վրա, չես էլ պատկերացնում։ Հայտնություն
2:26-ը նույն գլուխն ենք լկարդում։ Եվ ով որ հաղթում է իմ գործերը, պահում է մինչև վերջ, եւ նրա իշխանություն կտամ ազգերի վրա հովվելու։ Ով որ հաղթում է, նա իշխան պիտի լինի իշխելու եւ հովվելու։ Հաջորդը, 3-րդ գլուխ 5-րդ համարը, տեսեք ինչ է ասում։ Ով որ հաղթում է, նա սպիտակ հանդերձներ կհագնի, եւ նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջի, կդավանեմ նրա անունը իմ հոր առաջ ու նրա հրեշտակների առաջ։ Ով որ հաղթում է, նրա անունը կյանքի գրքից չեմ ջնջի։ Ժողովուրդ, հաղթող եղեք, ձեր մտքերի խորհուրդների վրա հաղթող եղեք, մի նստեք ու մի հարմարվեք իրավիճակներին, պայքարող տեսակ եղեք։ Եթե զգում եք, որ Տերը ողորմություն այսօր չարեց, չհասավ, չբժշկեց, մի ասեք, երևի Տերը չուզեց ինձ բժշկի, համառ եղեք։ Երևի Տերը չուզեց օրհնի իմ ֆինանսը, իմ աշխատանքը, վճռական եղեք։ Տերը դա է ուզում տեսնի, Էմաուսի ճանապարհը։ Հիսուսը չհայտնեց, որ ինքը Հիսուսն է։ Ցույց տվեց, որ ավելի հեռու է գնում, որտեվ աշակերտներից խոսեց, գոտը պնդեց, սիր տվեց նրան, դրան քաջալերվեցին, ասես ես գնում եմ ուրիշ գյուղ։ Ասին ինչ։ Չգիտեի, որ Հիսուսն է, ասում է, բռնադատեցին նրան, ասին չես գնալու, մերը պիտի նստես, հաց ուտես, օրը գիշերը ստիպեցին։ Հիսուս ասեց, լավ, նստեց, հացը վերցրեց, կտրեց, ճանաչեցին, որ Հիսուսն է։ Ինչի շնորհիվ այս պատմությունը գրվեց համառության։ Ինչի շնորհիվ նրանք ճանաչեցին փրկչին համառության, համառ եղի։ Քո տեսակի մեջ համառ եղի, ինչ ասեմ, կյանքս կառուցված է համառության վրա։ Երբեք ոչինչ չի եղել իմ հոգեոր կյանքում սկուտեղի վրա բերելու հատուցեն, այսպես մատուցելով ասեմ, Կարեն, լսեցին, դու լավ ավետարանի չես, հովիվ ես ուսմեն քեզ այսքան օրտեն, քեզ բան չի եղել, պայքարն է ծնե օրտնությունը։ Դերևս չտեսաս, տեսնողի պես ես բեմերից ասել եմ, մենք շենք ենք գնում, ես ենք անում, զանգարեր ասեն, ինչքան ունեք, ոչ մի կոպեկ, համատք ունենք, զորություն ունենք, հալելույա։ Համառությանը մեջ է եղել Աստծո զորությունը, շատ սրտեր, որ միապամվել են, եւ հավատարիմ մարդիկ, որը տեսել են այդ իրական նախանձավորությունը, փափագս, այդ անվստահ իսկապես միտքը չի եղել, այլ վստահությունը, որ Տերը օրհնելու է, տալու է, վճռականությունը, ու մարդիկ հենց այդ համոզմունքն են տեսել եւ հավատացել են։ Ինչ ասեմ, կյանքումդ վճռական եղի, համառ եղի, մի պարտվի, եթե անգամ բոլոր աշխարհը քեզ դեմ դուրս գա, Պողոսի պես Աստված քո կողքը կանգնի, դա բավարար համարտի։ Այո, Լիլիթ քուրս գրել է, ես հաղթող եմ, հաղթողի որդի եմ, ես էլ ասում եմ այո եւ ամեն, թող Աստված օրհնի եւ զորացնի Հիսուսի անունով։ Վերջինը, հայտնություն նախավերջին երևի, հայտնություն 3:12-ը այսպես է ասում, նույն բովանդակությունը, ով որ հաղթում է, սյուն կանեմ նրան, առանց քեզ Աստծո տաճարը կփլվի, սյուն ես դու, պատկերացնում ես, ով որ հաղթում է, սյուն կանեմ նրան Աստծո տաճարում, եւ այլևս դուրս չի գնա, նրա վրա կգրեմ իմ Աստծո անունը եւ իմ Աստծո քաղաքի անունը, այն նոր Երուսաղեմի անունը, որ իջնում է երկնքից Աստվածանից, իմ նոր անունը։ Ես ով եմ ես, ես ով ես դու, հաղթողներն են, որը կկրեն Աստծո փառավոր անունը Հիսուսի անունով։ Վերջինը 21 համարը 3-րդ գլխի ու իմ սիրած համարը, ով որ հաղթում է, կտամ նրան, որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա, գժվում, խենթանում եմ այս խոսքի համար, օր ու գիշեր սպասում եմ, երբ եմ տիրոջս հետ նստելու իր աթոռի վրա։ Ամեն, Վահե եղբայրս, օրհնում եմ քեզ Հիսուսի անունով, Տեր օրհնի քեզ, Տեր օրհնի։ Շարնակում եմ, սիրներ, թանկ, շատ թանկ մի մարդ օրհնություն էր գրել, փառ տիրոջը, դուք բոլորը թանկ եք, Տեր օրհնի Սան ջան, ուրախ եմ, որ էստեղ ես, Աստված օրհնի, փառք Աստծո, փառք Աստծո։ 21-ը, ով որ հաղթում է, կտամ նրան, որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա, ինչպես ես հաղթեցի և նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա։ Դե արի ու մի խենթացի, դե արի ու մի սիրահարվի, դե արի ու մի հիացի այս փրկչով, այս Հիսուսով, որը այսպիսի խոստմունքներ է տալի ինձ և քեզ, Թերեզա քուրս, բոլոր քուրերը, Լիաննա քուրս։ Գիտեք, ով ինչ էլ որ ասի, մի պարտվեք, չարին չարով մի պատասխանեք, այն որ մեկը ողակալություն ունի, նույն հայացքները մի գցեք, դա ձեր պարտությունն է, հաղթեք ամեն ձեր մեջ եղած այն պաշարումներին, լարվածություններին, ներքին հարցերին, հաղթեք, եթե տկար ես զորացի, եթե անտարբեր ես տիրոջը տանը, գործին, ծառայությանը, ուրեմն սկսի ակտիվանալ։ Պետք չէ մարդկանց ցույց տալ, որ ով ինձ, ոչ մեկ ինձ բան չի կարա ասի, հա դե գիտենք, դու վերին արդին ցորենն ես,
բայց ուզում եմ քեզ մի բան ասեմ, տես որ կարամ քեզ բան ասեմ, ով ինձ ցանի, այն էլ կհնձի։ Եթե տիրոջ տունը շինես, Աստված էլ քո տունը կշինի։ Եթե տիրոջը գործի մեջ ակտիվ ես, Աստված էլ շատ ակտիվ է քո կյանքը կառուցելու եւ օրհնելու։ Եվ ես ուզում եմ այսօր հորդորել քեզ ու ասել, քո տեսակի մեջ հանձնվող մի եղի, տեղում մի մնա, նույն տեղում մի մնա, գաջաճ մի մնա, աճի։ Զորացի, քաջացի, առաջ գնա։ Անհանգստացրու եկեղեցում, գնա քո բարեկամներին, յուղերը գնա, քարոզի, ավետարանի, բայց նույն տեղը մի մնա։ Քրիստոսը տվել է քեզ այդ շանսը, հնարավորությունը, առիթը։ Եվ այս ամենի մեջ, երբ որ դու կզգաս, ինչ որ մի արգելք, դու աղոթում ես բժշկության համար, այսքան փոքրիկ խնդիր ունես, աղոթում ես բժշկության համար, ասես մի քիչ քոր ա գալի, գնում ես բժշկի, ասում են, «Էդի մեծացել ա»։ Ինչ? Ոնց թե մեծացել ա, բայց աղոթում եք փոքրանալ, անհետանալ, բա ոնց եղավ, Տեր ջան, սյո, այտենց էլ կմնա։ Մեծացել ա, Տեր ուրեմն մեծ հրաշքանելու։ Մեծացել ա, ուրեմն Տերը մեծացրել ա, որ ավելի մեծ հրաշքանի, որպեսզի ավելի մեծ կերպով իր անունը փառավորվի, ով կասի ամեն։ Որքան լավ է խոսել այս իրական դավանանքը։ Ես աղոթելու եմ այսօր, որ դու հաղթող լինես քո տեսակի մեջ։ Աղոթելու եմ, որ դու իսկապես պայքարող լինես, հանձնվող չլինես։ Աղոթելու եմ, որ դու քո վիճակներից դուրս գաս, քո նստաստեղից, քո շարժասայլակներից, քո վերջապես այդ մարմնիդ մեջ ջուր հավաքվելուց, գլխիդ վրայի այդ հյուսվածները ամենը վնասվելուց, բջիջները քո մեջ մեռնելուց, վեր կանգնես ու ասես, «Մեռած, թե կենթանի, քնած թե արթուն, քոնն եմ Տեր»։ Ինչ կուզես, երբ կուզես, ոնց կուզես, արա։ Բայց պարտվել չեմ պատրաստվում, քինդրը լորը հերմա սենդրը գլորը դեպեշի։ Զորության Աստված աղոթում եմ, որպիսի ամեն քույրս ու եղբայրս իր պայքարի մեջ համար լինի, ուժեղ լինի, զորավոր լինի, ամուր իր տեղը կանգնած լինի ու իր դիրքը չզիջի, որտեվ Եփեսացիների 6-րդ գլուխն ասում է, «Ամենը կատարելով ձեր տեղը հաստատ կանգնեք»։ Օ Տեր Աստված, շատերս մեր տեղը զիջել ենք, շատերիս սատանան վախեցրել է, տկարացրել է, թողել են մեր պոստը, մեր խրամատը եւ դուրս են եկել, ներիր մեզ Տեր։ Ուսում ենք վերադառնալ մեր աղոթքի խրամատների մեջ, պայքարող տեսակ ծնիր մեր մեջ Տեր։ Պայքարող տեսակ եմ ուզում լինել, չեմ ուզում նայել իրավիճակներին, ուզում եմ իրավիճակներին նայել ինձ ու շտկվել Հիսուսի անունով։ Ուսում եմ կապանքներ այսօր քանդվել։ Եթե իմ պայքարի մեջ թուլացել եմ, ներիր։ Եթե իմ պատերազմների մեջ արդեն պարտվել եմ, սպիտակ դրոշ եմ բարձացրել, կոտրում եմ այդ դրոշը եւ ասում եմ, «Ես պայքարող ու հաղթող պիտի լինեմ Հիսուսի անունով»։ Եթե Տերս ինձ հետ է, ով է ինձ հակառակ։ Դևը պարտված է, Հիսուսը հաղթանակած է։ Ես քեզնով եմ բռնված Տեր, օ Հիսուս։ Դու ես իմ կախյալությունը, դու ես իմ կարիքը Տեր։ Մարդիկ այսօր ինչ ասես, փափագում են, ուսում են։ Մարդիկ բռնված են դրամից, թմրանյութից, խահամոլությունից, խմիչքից, ծխամոլությունից, բայց ես քեզնով եմ բռնված Տեր։ Դու ես իմ կարիքը, ծառավ երկրում, որտեղ չորություն է, ջուր չկա, դու ես իմ փափագն ու կարիքը, Հիսուսի անունով։ Աղոթում եմ այն բոլոր մարդկանց համար, ովքեր իրենց պայքարը ունեն, ովքեր իրենց պայքարի մեջ կանգ են առել, ովքեր արդեն ուզում են պարտվել, վայր ընկնել, ուզում են ձեռքերը թուլացնել, աղոթում եմ, որպեսզի զորանակ տիրոջ մով, աղոթում եմ, որպեսզի պայքարեք 20 տարի անպտղությունը, ոտքի կանգնի ու ասա, «Հիսուսով հաղթելու եմ»։ Մի հանձնվիր, սատանան ես դա է ուզում, դրան է տանում քեզ, որ դու ասես, «Էլ վերջ, հոգնեցի, չի լինի, Հիսուսով ամեն ինչ կլինի»։ Աբրահամին Աստված հասցրեց 100 տարեկանում, որտեղ արդեն կոտորված էր, 76-ում ունեցել էր Իսմայելին ու մտածում էր, «Սա է»։ Ասես Տեր Աստված, Իսմայելին օրտել բան չեմ ուզում, այդ տղա խելքը գլուխը հավաքի, ես խոստացել եմ, ես կանեմ»։ Եթե տիրոջից խոստում ունես, որ զավակդ պիտի բժշկվի, ուրեմն պիտի բժշկվի։ Եթե տիրոջից խոստում ունես, որ զավակ պիտի ծնվի, ուրեմն պիտի ծնվի։ Աղոթում եմ Սամուել եղբորս ասած, 6 տարեկան երեխայի համար քաղցկեղը այն աղբի պես վերցնում եմ, ճմրթում եմ ու գցում եմ աղբամանը, այնտեղ է նրա վայրը, Հիսուսի անունով։ Սինդրե գլորե հերամա պրենդրե լորե դեպեշի։ Քո աստվածային ծրագրերը այո թող կատարվի մեր կյանքում։ Ես վախ չեմ ունենա սպառնալիքներից, ես վախ չեմ ունենա սատանայի ցույց տված պատկերներից, ես չեմ վախենա իմ աշխատավայրում, իմ աշխատանքում այն քաոսներից, ես տիրոջը պիտի հուսամ եւ մեռելներից հարություն պիտի առնեմ։
Իմ իրավունքը կամեն, իմ թղթաբանության հարցը կլուծվի, 10 հոգի այս խոսքը բռնեցին։ 10 հոգի թղթաբանության հարցը կլուծվի, բռնեք այս խոսքը Հիսուսի անունով։ Ուղիղ 10 հոգու համար էր այս մարգարեությունը։ Քո փաստաթղթերի թղթաբանության քեզ իրավունք են անելու, թույլատրելու են և քո իրավիճակը, քո բանը լավ է լինելու, քան այս վերջին 8-10 տարվա մեջ Հիսուսի անունով։ Սինդրը լորը հերամա պրենդրը գլորը դեպեշի, ոտքի կանգնիր ու պայքարիր։ Եթե դու արդեն հանձնվել էիր քո կողակցի ապաշխարության համար, այսօր է օրը հաղթանակի ճիչը արձակելու։ Սատանա, դու ինձ շատ ես թուլացրել, շատ ես լացացրել, շատ ես ընկճված վիճակների մեջ գցել, բայց այսօր գլուխը ջարդում եմ Հիսուսի անունով։ Գոնե աղոտքի ժամանակ կիսվեք այս եթերը, թող մարդիկ լսեն, թող աղոտքը լինի բժշկով, նրոքող, մեռելներից վերկացնող Հիսուսի անունով։ Այս տարի օրհնության տարի է, Հայաստանի համար արթնության տարի է, փրկության տարի է, ամուսնության պտղաբերության տարի է, բժշկության և օրհնության վերելքի տարի է Հիսուսի անունով։ Այս տարի վարձով տնից սեփական տան մեջ տեղափոխվելու տարի է։ Ու կպա քո հավատքին, քո թույլ հավատքին։ Հավատքը թերիքում է, որ ամիսից ամիս Աստված քեզ օրհնի, որ վարձը տաս, այ աղբերս, այ քուրս, որ Տերը օրհնում է, վարձը տաս, հենա թող Տերը օրհնի, տուն առնես, ի՞նչ ես ուզում։ Եթե հավատաս, անսպասելի տեղից կգա Տիրոջ օրհնություն, Աստված քեզ միտ կտա իմաստություն, որը սեղանը միշտ էլ առաջ դեր, ուղղակի պիտի մոտենայր ու վերցներ։ Համարձակ մոտեցեք շնորած աթոռին, որպեսզի օրհնություն ու ողորմություն գտնեք պատշաճ ժամանակ։ Տիրոջը հորդորը սա է, վախկոտ մի եղեք, համարձակ մոտեցեք։ Աղոթում եմ Մայրամի համար, աղոթում եմ Գարիկ եղբորս Դստեր համար, որ Տերը ողորմի, որ Տերը իրեն մարմինը բժշկի, որ Տերը զորացնի, լեցնի Հիսուսի անունով, թող Մայրամի Աստված այսօր Մայրամին բժշկի և մի ամբողջ տուն ցնցա և ուրախանա։ Աղոթում եմ ձեր բոլոր ցավերի համար, ձեր բոլոր պարտությունների համար, ձեր բոլոր տկարանալու համար, հիմա մին հայտեց աշկերիս, որ ես տղեն ինչա խոսում, լավ եմ անում, ճիշտ բաներ եմ խոսում, այսօր Տերը քեզ զորություն կտա։ Սա Տիրոջը զորության օրն է քեզ համար, եթե հավատաս։ Քո կյանքը վերածվելու է ծառայողական կյանքի, ով կասի ամեն։ Շարքային անդամ չէ, որ Տեր ուզում է, այլ ուզում է դու լինես մեկը, որը քո միջոցով մարդիկ պիտի ապաշխարեն, փրկվեն։ Jesus sang lore herman prendre lore de beshi, ինչ որ մեկը փափագում է եւ Սուրբ Հոգով մկրտվում է կին արմատ, ինչ որ մեկը փափագում է քույր է, որը Սուրբ Հոգով մկրտվում է, Տիրոջը անունով թող մկրտվի Սուրբ Հոգով Հիսուսի անունով։ Ձերքները դրեք ձեր ցավացող տեղերի վրա, Տիրոջը անունով հրճակում են այն բոլոր տկարացած վայրերը, հիվանդ վայրերը, այն բոլոր կոտրված վիճակները Հիսուսի անունով թող բժշկվի, Հիսուսի անունով թող բժշկվի քաղցկեղը, թող բժշկվի ամեն իսկապես գլխացավերը, միգրեն հիվանդությունը, շաքարը, ճշմարտ տատանումը, թող բժշկվի ամեն գլխապտույտները, հիշողության կորուստը, մազաթափությունը, թող մեզածորան բժշկվի, ստամոքսի խոցը բժշկվի, թող իսկապես այն օրգանները, որ այսօր հրաժարվել են գործելուց Հիսուսի անունով, Հիսուսի անունով, Հիսուսի անունով երիկամներ թող բժշկվի։ Քինդրը լորը հերամա սենդրը գլորը հերաբա պրենդրը լորը դեպեշի, կանացի հիվանդություններ բազում այսօր բժշկվում են, օրգաններ են բժշկվում և ճանապարհ են հարթում օրհնության համար, պտղաբերության համար, արցունքների դադարելու համար Հիսուսի անունով, Հիսուսի անունով, թող հոդա ցավերը բժշկվեն, ողնաշարի ցավերը, ոսկրա ցավերը, պարանոցի ցավը, խլությունը թող Հիսուսի անունով վռնդվի Հիսուսի անունով։ Jesus sangora la bashendre lore de besi epilepsik դրսևորումների համար եմ աղոթում։ Ամեն թերաճ երեխաների համար, թեր զարգացած երեխաների համար, ձերքները դրեք ձեր զավակների վրա Հիսուսի անունով, Հիսուսի անունով, թող Տիրոջից գա բժշկությունը։ Այն բոլորը, որ չեմ էլ նշում, Աստված գիտի, ձեր թոքերը թող բժշկվի, մարմնի մեջ ջուր է հավաքվում, և գլխի մեջ, և մարմնի մեջ ջուր է հավաքվել, տարբեր մարդկանց մասին եմ խոսում, թող Տեր այդ ջուրը ցրի, Հիսուսի անունով ներծծվիր, հեռացիր ու այլևս դա թող չկրկնվի։ Ամալիայի քաղցկեղի համար Հիսուսի անունով խնդրում եմ, ձեր ձեռքերը չհեռացնեք, Տիրոջը ջերմությունը պիտի զգաք հիմա, Աստծո Սուրբ Հոգու կրակը պիտի զգաք,
Ձեր ցախողումների վրա եմ հրճակում Տիրոջը զորությունը, ձեր ընտանի կազմելու վրա եմ հրճակում Տիրոջ այն մեծ բազմավողորմ այն ձեռքը, որ հիմա տեսնում եմ այդ 5 մատը, որը զորություն ունի ու սպիտակ ճերմակ է, եւ իր մեջ ունի գեղեցիկ իսկապես այս մարդկային մարմնի ճեղքվածները, դրվում է այդ ընթացքի վրա, եւ մեկը երկուս է դառնում ու մեկը մենակով չի մնում Հիսուսի անունով։ Քինդրելորը հերամասենդրելորը դեբեշի։ Ձեր ձեռքերը դեռ չերկարացնեք, չհեռացնեք։ Ձեր ձեռքերը պահեք ձեր հիվանդ հատվածների վրա, սրտի ծակոցների վրա, ամեն ինսուլտի վրա, ինֆակտի վրա, Հիսուսի անունով, ռիդա հալամաշենդր գլորե հերամասենդր լորե դեբեշի։ Հիսուսյանով արևի քրոջը տան համար, Տիրոջը ողորմությունը, Տիրոջը ողորմությունը, քույրերի անապաշխար ամուսինների համար, Տերը թող նենց չափալախի, նենց ապտակի, որ ապաշխարեն Հիսուսյանով, վազեն, չոքեն ու վկայեն, որ Տիրոջն են տեսել, հալելույա։ Մայրիկի առողջության համար, Թերեզա քրոջը, Հիսուսյանով հրճակում ենք այլևս բժշկություն։ Քինդրելորը հերամասենդրելորը դեպի օրտում Տաթևի քրոջը, օրտում եմ բոլոր զարիթափի իմ քուր աղբերներին, զորացեք Տիրոջմով, սիրո, միաբանությանը մեջ հաղթեք հակառակորդին։ Քինդրելորը հերամասամբրա հարամաշինդրելորը դեպեսի։ Վարդս կաղոթի բոլոր հիվանդությունների համար, որտեղ Աստուծ ունի օծությունը, եւ այստեղ էլ շատ մարդիկ կան, որ աղոթում ու պայքարում են ձեզ համար։ Մեր Լևոն աղբերը, իմ զորավոր օգնական եղբայրը, Հուկաս աղբերս, Արտակ աղբերս, մեր Վարդան եղբայրը, բոլորը կանգնած են ձեզ համար, քույրերս, եղբայրներս, Հիսուսով օրտնում եմ բոլոր մեկին, զորավոր եք, որտեղ Տիրոջը ժողովրդի համար կանգնել եք։ Հիմա թող ամեն գրված հոգսերի համար, ով որ գրել է, ու ես դեռ չկարդացի, Հիսուսը անտարբեր չանցավ, թող Աստծո զորությունն ու բժշկությունը գա Հիսուսի անունով, Հիսուսի անունով։ Այո, շարունակում ենք աղոթել, շարունակում ենք կրկին անգամ բերել քո առջև Տեր։ Այո, այն ամեն գրված հոգսերը Տեր, դու ամեն բան տեսնում ես եւ դու ամեն բան գիտես, իմ Աստված։ Հիսուս, ովքեր որ գրում են Տեր անպտղության համար Տեր, ովքեր որ գրում են Տեր պտուղը ապրելու համար Տեր, ողորմա Տեր, ողորմա խնդրում եմ։ Աղոթում ենք Տեր, այո, քաղցկերների համար Տեր, մանուկների համար, մեծերի համար, իմ Աստված, ովքեր որ հիմա տառապանքի մեջ են Տեր, մենք աղոթում ենք մեր Լենայի համար Տեր, ինչ որ որոշել ես Տեր, մենք խոնարհվում ենք քո կամքից Տեր, գործիր Տեր, եւ մենք քեզ չենք ուզում Տեր խանգարել Տեր, թող քո կամքը տալու Տեր, գործիր իմ Աստված, գործիր Սուրբ Հոգի Աստված, այո, աղոթում ենք ամեն դիվահարվածների համար, ամեն խաբնվածների համար Տեր, ամեն բռնվածների համար Տեր, աղոթում ենք ազգից մեջ ամեն տառապածների համար Տեր, ովքեր որ չարով հարցակված են Տեր, ովքեր որ բախով բռնված են Տեր, ովքեր որ թուղթ ու գրի տակ են մնացել Տեր, ողորմա մեր ազգը, իմ ժողովուրդը Տեր, լվա ամեն աղտից, ամեն մեղքից, ամեն չարիքից, իմ Աստված, Հիսուս պաշտպանի, Հիսուս Տեր կանի, եւ դիրս ողորմա Տեր Աստված, դարձրու ամեն չար ճանապարհից Տեր, բացի հոգ ու աչքերը Տեր, որպեսզի մեղքի վրա մեղք չավելացնեն, իմ Աստված, հապադառնան քեզ Տեր, քեզ Տեր ու փրկիչ կանչեն Տեր, խոնարհվեն քո առաջ Տեր, աղաչում եմ Տեր, մեր գյուղերը, մեր քաղաքները Տեր, ողորմա ամեն կեղծ պաշտամունքներից, ամեն սխալ աստվածապաշտությունից, իմ Աստված, ովքեր որ սխալ են վարվում քեզ հետ Տեր, ովքեր որ սխալ են քեզ պատկերացնում Տեր, ուղիր ամենքի հայացքը դեպի քեզ Տեր, կենթանի, իրական, ճշմարիտ պաշտամունք մեր ազգիս մեջ, իմ Աստված, բացի ազգի հոգու աչքերը Տեր, որպեսզի մեծից փոքր դառնան քեզ, իմ Աստված, Հիսուս արտություն մեր ազգիս մեջ, Հիսուս փրկող ձեռքը ուղարկիր Տեր, եւ ողորմա չարից, իմ Աստված, ողորմա ամեն հայ հոյանքից, իմ Աստված, մեկը մեկի վրա Տեր, որ կրուն կա բարձրացնում, որ մեկը մեկի Տեր նախանձում է, մեկը մեկին չարախոսում է, Տեր, ողորմա մենք քրիստոնյա ենք, ամոթ ա մեզ համար Տեր, մենք կրում ենք քո անունը Տեր, բայց քեզի մեջ թավալ են գալիս Տեր, ողորմա մեր Հիսուս, ողորմա Տեր, աղաչում եմ Տեր Աստված, թող իսկապես երեխաները Տեր Աստված չկրեն դրա դառնությունը, ողորմա Տեր,
Ձեր, այո Տերասպանս, Հիսուսի մասված, այո ապրում ենք Տեր, կրկին մեր սահմանների համար, մեր զինվորների համար, գերիների համար Աստված օրհնի վարչան, բարքը տիրոջը, սկապես աղոտքի զորավոր հոգի կար այստեղ, շատ զորավոր ու հատկապես ազգի համար։ Տերը օրհնի սիրելներ, այևս մեկ ծառայություն, որ իսկապես շատերիս օրհնություն բերեց ու թևեր տվեց։ Օրհնում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով, և ուզում եմ ասել, որ պայքարող եղեք, վեր կանգնեք ձեր վիճակներից, մի լացեք, վեր կանգնեք, այս աշխարհը ձեզ ոչ մեկ չի հասկանա, ոչ մեկին մի արեք այնպես, որ ձեզ խղճան, որ ձեզ ձեռք մեկնեն, օգնեն, բարձրացող եղեք, դուք օգնեք շատերին, դուք ունեցեք այդ հզոր բազուկը շատերին հասնելու, մի ուզեք, որ ձեզ հասնեն, խղճան, օգնեն, չաշխատող մի բան է, Տերը թող ձեզ ցանող դարձնի ու ոչ թե միայն ցանվող, Տերը թող ձեզ տվող դարձնի ու ոչ թե միայն վերցնող, ով կասի ամեն, բռնեք օրհնությունը Հիսուսի անունով, օրհնում եմ Շուշանիս, օրհնում եմ Լյովիս, օրհնում եմ Ստելա Սուսաննա քույրերիս, ձեր դուստրերին, օրհնում եմ նաև այն աղջկան, որը անպտղություն կար ու պտղաբերությունը պիտի լսենք Հիսուսյանով, Անժելա Քրոջս եմ օրհնում Ռուսաստանից, բոլորիդ եմ օրհնում, վաղը Էջմիածինում շատ զորավոր ծառայություն ենք ունենալու։ Ժամը 7-ին Էջմիածին քաղաքում հրավիրում եմ ովքեր որ կարող են եկեք, հասեք, օրհնվեք։ Եվ շաբաթ օրը Կոմիտասում երիտասարդական, այն թափում երիտասարդական։ Կիրակի օրը այն թափում ունենալու ենք, եթե եղանակը թույլ տա, կարծում եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Դրսում, բակում հիմա եղբայրները պատրաստում են, ես հիմա դուրս եմ գալու, ցույց եմ տալու։ Եվ դրսում ունենալու ենք իսկապես մեծ պաշտամունք, որտեղ ներսում տեղ չենք անում, խնդիր ունենք, միջև մեզ դալիճը կպատրաստվի, Աստված թողորդն եկեղեցու ֆինանսը, կարիքները, որտեղ մենք տասանորդ չենք քարոզում մեծ հաշվով, հանգանակություն չենք անում, բայց հիշեցնում ենք, որ միասին եկեք կառուցենք տիրոջը տունը։ Մենք ամենափոքրիկ պայմաններից էլ գոհ ենք, փառքենք տալի ասում, օրհնեմ Վարդան աղբորս մեր փառաբանության ավագին, օրհնեմ Ռուզանիս, օրհնեմ Տաթև Քրոջս, օրհնեմ Սուսան Քրոջս, Սուսանա Քրոջս, քեզ շուտվանից չեմ տեսել, կարոտել եմ, եղբորը ջերմ բարևներ, հիմա ես ուզում եմ դուրս գալ և ցույց տալ տիրոջը օրհնությունը, Տեր օրհնի, ովքեր որ չեն ուզի նկարահանվեն, թող գան նստեն այստեղ, ես հիմա դուրս կգամ, ա ոչինչ, քույրերը այստեղ նստած են, աղոթում են, Փառք Աստծո, այսինքն երկինքը այստեղ ցույց տամ, ահա Տեր օրհնի, այստեղ իմ շատ լավ ընկեր, ընկերներ, ահա, ամուսիններ, Աստված օրհնի, ուզում եմ Հայկիս ցույց տամ, Տեր օրհնի Հայկ ջան, սեթը ծնվել է, հաղթությունը եղել է, Փառքը տիրոջը, Աստված թող օրհնի, հիմա այստեղ տեսնենք ինչ են անում եղբայրները, ահա, աղոթում եմ ոնց որ եղբայրները, Աստված օրհնի եղբայրներ ջան, Տերը օրհնի ձեզ, ահա, եղբայրներ,
Հիմա ասեք, ինչ եք անում, բարձր։ Խնդրեմ, սա լինելու է բեմը, ուրեմն կարբոնատ չունենք, տերորդնի աղբերներին։ Եղբայրներ, այստեղ պալատկա է լինելու, հենց ժողովը այստեղ է լինելու, սիրելներ, հենց այստեղ։ Եղբայրները աշխատում են, անձրևը եկել է, բայց եղբայրները պայքարում են ու առաջ են գնում։ Եթե քույր եղբայրներից օրտնեն, կարբոնատ կխփենք այստեղ ծածկոցը եւ այսպես պալատկաներով չենք լինի, իսկ այստեղ լինելու է ամբողջը պալատկաներ, մոտ 40 մետր եւ 350 մարդ կարծում եմ կարող են տեղավորվել, միջև որ մեր մեզ դալիճը, չգիտենք երբ, էլ չեմ էլ ուզում ասել, բայց տեսնենք երբ, այնտեղ Արթուր աղբերն է պայքարում, արտակնա, Աստված օրտնելա բոլորին։ Տերը օրտնի, եղբայրներ, Աստված օրտնի ձեզ, գործ արեք։ Աստված օրտնի, այստեղ մեր փոքրի գրասենյակն է, մեր սիրելիներն են, ահա։ Ահա, Տեր օրտնի ձեզ, օրտնում եմ Հիսուսի անունով։ Աստված օրտնի, Աստված օրտնի, Աստված օրտնի։ Այսպես, քույրեր եղբայրներ ջան, այդպես քիչ պայմաններով այդ ուրեմն կլինկորները մեր ուրեմն գոր եղբայրն ա տվել, վերջապես եղբայրները օրտնել են պալատկաները եւ այլ, ու այդպես փորձում ենք առաջ գնալ։ Այո, շատ մեծ միջոցներ չունենք, բայց մեծ սիրտ ունենք Տիրոջը համար գործելու։ Եթե դու էլ իսկապես կուզես միաբանվել, կարող ես ցանել կորտնությունը։ Եթե մեր քույր եղբայրներից ամեն մեկս ինչ որ մի մաս մեր ընթացքից վերցնենք ու Տիրոջը տան համար ներդնենք, ես խոսում եմ իմ բարեկամ հարազատներիս, իմ քույր եղբայրների հետ, ոչ մեկ վատ չզգա, Տիրոջը տուն է, կշնվի և կիրակի օրն էլ կարբոնատը կունենա։ Միգուցե ինչ-որ մեկն էլ նվեր ուղարկի և նաև սալիկի կլեներ, ավազներ, ցեմենտներ ու գնանք առաջ։ Եվ եթե արեստավորներ կան, կաֆել, մետլա, խփող եկեք, լիքը տեղեր ունենք, կարող եք սալիկապատել։ Մի խոսքով, ինչ եմ ասում, Տերը թող ձեր սրտին դնի։ Աստված օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ, օրհնում եմ Հիսուսի անունով, Վարդիս հետ միասին, Տեր օրհնի։ Փորձում ենք առաջ գնալ, չհանձնվել, չպարտվել, շատ բաներ կա, որ թուլացնում է, բայց Տեր ունենք ու պիտի առաջ գնանք ամեն։ Սիրում եմ, օրհնում եմ, համբուրում եմ, վաղը չմիացնում, կհանդիպենք և կծառայենք Տիրոջը անունի ու փառքի համար։ Աստված բոլորիս հետ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, սիրում եմ բոլորիդ, Հիսուսի անունով, Տիրոջը գործը գործենք, Մելինե քրոջս եմ օրհնում, Տեր օրհնի ձեզ, Հալելույա, ռագասենդրե լորե դեդեշի, Լարիսա քուրս, միշտ առաջ, Անժելա քուրս, Համլետ Տեր օրհնի, նորից գրեք, Համլետ ջան, խնդրում եմ, հիմա գրեք, Նելի քրոջս եմ օրհնում, Գարիկ աղբորս, Արմինե քրոջս, Հայաստան քրոջս, Ռոմանին, Հրաչին, դուրսը գործեն անում, Մհեր ջան, կարոտել ենք ես, ջիգերս, Աստված օրհնի, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ։